Բարի երեկո, Էդվին ջան, ուրախ եմ, որ իմ եթերում ես, եղբայր։ Արի սկսենք այս սպանությունից, որը կատարվել է երեկ, ու դրանով արդեն կշարունակենք, ճիշտ է, ես սկսել էի արդեն, բայց արի դրանից սկսենք, ես խոսքը տալիս եմ քեզ։ Մերի ջան, շնորհակալ եմ ներկայացնելու համար, բարև ձեզ ժողովրդյան, ասեմ, որ ներկա դրությամբ YouTube-ով ուղիղ եթեր նույնպես գնում է, եւ միաժամանակ ունկնդիրները եւ TikTok-ում եւ YouTube-ով կարող են հետևել մեզ։ Ուրեմն, Մերի ջան, սպանության մասին բոլորս լսել ենք, ես մի փոքր նոր բացատրեցի, թե ինչա տեղի ունեցել։ Տեսեք, համայնքի դեմոկրատական ձևով, ժողովրդավարական ձևով ընտրված համայնքապետին են սպանել։ Այսինքն սա, եթե ինչ որ դրածո լիներ, ինչ որ միտեղ ասեի դրածո է, բայց սա իրան ժողովուրդ էր, Փարաքանի գնացել այս մարդուն ընտրել են։ Լավ ա, վատ ա, ՔՊ-ա, չգիտեմ, ՀՀԿ-ա, Ծիրանի ա, եսի Նուռ ա, ինչա, կապ չունի, մարդիկ գնացել ընտրել են ու ստեղ սպանություն ա տեղի ունեցել։ Հայաստանում առհասարակ սպանություն պիտի չլինի։ Մանավանդ այս տեսակի քաղաքական, գողական, տեսած խառնած մի հատ տեսակ։ Որպեսզի մարդկանց մի փոքր բացատրեմ, թե ինչ ա կատարվում։ Ուրեմն այսօր ես տարբեր մարդկանց հետ եմ խոսացել, տարբեր ինֆորմացիաների եմ տիրապետում, սրա մասին նույնիսկ կոնկրետ անձի մասին չէ, բայց որ սենց սպանություններ են լինելու, մի քանի ամիս առաջ եմ սրա մասին խոսացել։ Երբ որ սպանություններ էին լինում Երևանի փողոցում, ասենք Ֆազը չաղ էր սպանում, այսինքն նրան էր սպանում, նրան էր սպանում, բացատրում էի, որ հստակ ինֆորմացիա կա, փողոցում զենք կա, մարդկանց մոտ զենք կա, ինչ որ հարցեր ունեն, ոչ վերահսկում է բավականին պատկան մարմինների կողմից, ոչ էլ քրեական աշխարհի վերնախավը չի վերահսկում այդ սիտուացիան, կամ էլ իրար հետ բախումների մեջ են ինչ-որ միտեղ։ Ու ստեղ լուրջ չեն ընդունել, կամ էլ լուրջ են ընդունել, բայց չեն կարողացել ինչ-որ քայլեր ձեռնարկել, ես չգիտեմ որն է ավելի զավեշտալի եւ վատ։ Փաստը նրանում է, որ հիմա ունենք նորից սպանություն։ Ու ինչի եմ ասում նորից, որովհետեւ եթե շատերի համար սա երկինքից ընկավ, ասին համայնքապետին սպանել են, հարգելիներս, համայնքապետի սպանված ախպերը փետրվարին զենքը վերցրել, գնացել իրանց քաղաքական հակառակորդի տուն ու իր աղբոր տղուն էր սպանել։ Փետրվարին ջահել տղա 29 տարեկան, այդ մի գիշեր առաջ 30 էր դարձել, ջահել տղուն խփել սպանել էին։ Իրանց թաղամասի ժողովրդի հետ որ խոսում եմ, հարցնում եմ ով էր, ինչ էր, ասում են խելոք տղա է, երևի կապ չունի իր այդ հոպարի հետ, իր գործերը, բաները։ Քաղաքական ինչ որ այդ ընտրությունների հետ կապված իրար հետ խնդիրներ ու մորթոցին գնում է։ Ու դրանից առաջ ասեցի քաղաքում սպանություններ, այդ ավտորիտետների սպանությունները եղավ, սուսիկ փուսիկ անցկացրեցին, գնացին։ Ես հիմա մի բան ասեմ, ասենք անցած անգամ չէ, նախանցած անգամ Երևանում էի, այդ Ֆազի չաղի այդ բախումներից սպանվածի իրանց մոտից մարդու հետ նստած էինք ու բացատրում էի, որ չի կարելի, ասենք հարցը սպանությունով չի լուծվում։ Պետք է լուծում տրվի, բայց ոչ սպանություններով։ Մարդիկ ուղիղ ինձ ասեցին, չէ, այս հարցը մենք չի կարող ինձ լուծվի։ Ատամը ատամին, աչքը աչքին, սպանությունը սպանությունով։ Ու այդ տրամաբանությամբ հիմա դա առաջ է գնում։ Էդվին ջան, կներես, քո էկրանը փոքրացեցի ինչ պատճառով, որովհետև լայքեր չէին կարողանում դնեին, իսկ լայքերը տարածում է, էլի։ Ու պլյուս պաշտպանում է, թե չէ ես ուզում եի, որ դու, որ ասում է, գլավնի էկրանում լինեիր, էլի։ Փոխեցի նորից իմ դեմքը, արդեն թույլ է տալիս վրոջի։ Էդվին ջան, դու այսինքն ուզում ես ասես, որ իրավապահ մարմինները, ՆԳՆ նախարարությունը կամ ով պետք է զբաղվեր այս հարցով, կոնկրետ չեն զբաղվել, բացի թող վիճակ ա եղել, որ արդեն մեկը մյուսից սամասուդ են անում, դու դա ի նկատի ունես։ Մերի ջան, դա գլխավոր մեսեջն է, այո, մի ուրիշ բան էլ ասեմ, ոչ միայն ՆԳՆ-ն եւ այդ դատախազական կողմը, դատավորների առումով։ Ես նշեցի, չէ, այդ Չաղի ու այդ Ֆազի սպանությունների իրար սպանել են։ Սպանությունը եղել է, դատավորը ինչ ա արել, ասում է բեր զալով գրավ դիր գնա։ Այդ դատավորին էլ են բռնել, բռեն գործ կա։ Ախր այդ փաստերը իրար կողմ որ դնում է ասենց հերթով։ Այն բանի Սիցիլիան են, Իտալիայի այդ մաֆիան մանուկ խելոք երեխա է սրանց դեմ։ Սա կլանային պայքար է, որը գնում է ինչ որ ուժերի մեջ, որտեղ պատկան մարմինները չեն վերահսկում, չեն կամ չեն ուզում կամ չեն կարողանում, բայց երկու դեպքում էլ լավ չի։ Մերի ջան, 21 թվականից հետո, սենց բան, սա էլ ասեմ, որտեղ սա շատ կարևոր թեմա է, ուղիղ կապ է սրա հետ, կապ կա, կապը չեմ ասի, վստահելով ասել են սա ինձ։ Տեսեք, 21 թվականից հետո հելան ասեցին, ու այդպես էր, ասեցին, որ բանտերում փակված մարդկանց չեն թույլատրում ղումար խաղան։ Այսինքն հրամանը պատկան մարմիններից եկավ, ասենք այդ գողական աշխարհից չէ, ասեցին ղումար չենք թույլատրում։ Ու համարյա մաքրվել էր, չկար։ Ու խոսքը ինչի մասին է գնում, տեսեք, եթե ինչ որ մեկ ուզում է ղումար խաղա, Աստված սիրես, գնա խաղա։ Բայց ինչ որ մեկին երբ որ պարտադրում են ղումար խաղալու, մանավանդ այնտեղ, անթույլատրելի է։ Ուստեղ պատկան մարմինները մի տարի, մոտավորապես տարի ու կես շատ լավ գործ էին անում, չկար, անհետացել էր։ Էլի եկել է։ Էլի խաղցնում են, էլի պարտադրում են, էլի ինչ որ փողերի էս կողմ, էն կողմ, դրսից ներսից պիտի բերես, գնաս գաս դրսում ինչ են անում, հնում սրա նրա պասպորտը բեկանում փող են ձևակերպում, որ տանեն այդ կրվածը տան, որ հանկարծ Ե՞րբ է դա վերադարձել, Էդվին։ Մի խոսքով, խայտառակություն վիճակ է, խայտառակ բան է կատարում, բայց ու մեկը մեկի հետ կապված է։ Չեն վերահսկում սիտուացիան։ Էդվին, դու ասում ես մի ժամանակ էդի կանգ առել, հիմա ե՞րբ է դա վերադարձել։ Իմ իմանալով 23 թվից էդի էլի կա։ 21-ի կեսերին, 22-ին լավ բան արեցին, դեմ առան 23, 23-ի կեսերից էլի կա։ Ու դա մի դրվագն է, ասենք մի քանի դրվագներից մեկն է։ Ես հիմա ասենք որ դնեմ ստեղ Մերի ջան, սա սենց բացատրեմ ինչա ոնց է, ավելի լավ է ես իմ գործը տունը թողեմ, գամ այդտեղ դատախազությունում կամ գնալու մի հատ պաշտոն ստանամ, այդ գործով զբաղվեմ։ Այդքան գործ կա անելու։ Ես հասկանում եմ, որ դա շատ մեծ բան է ու լիքը գործ կա անելու։ Բայց այլընտրանք չկա։ Հիմա նայեք, այդ Փարաքարի համայնքապետին ով որ սպանել է, իրանք շատ լավ գիտեն ով է սպանել, որովհետև փետրվարին ում սպանել են, դրանք եկել հետ են սպանել։ Հիմա գնացել դրանց տունը վերահսկում են, զենքով բանով կանգնած են, որ սպասում են էլի հարձակում ալ։ Իրար մորթում են, երկու կլանա իրար ուտում են։ Լավ, հիմա ստեղ լուծում լինելու է, թե չէ։ Ասենք ոստիկանը քանի օր, քանի ժամ, քանի ամիս պետք է գնա այդ տունը վերահսկի։ Կամ անդամներից որին կարող է աղբորը վնաս չտան, մորը չտան, կարող է հորեղբոր տղուն ինչ որ Երևանում միտեղ վնաս տան, կամ ստեղ լուծում պետք է գտնվի, չէ՞։ Ու այդ լուծումը ես հասկանում եմ հեշտ չի, բայց այդ քայլին պետք է դիմեն պատկան մարմինները։ Այն նրանք, որ ասում են ինչ որ միտեղ թուլացրել են, ինչ որ միտեղ չեն արել, այդպես բան կա, Մերի ջան։ Ախր սպանության կադրերը ես չգիտեմ, դու տեսել ես։ Տեսել եմ։ Այդ նույն ձևով որ սպանում է, դու դաժան է, ինքդ տեսնում ես, որ անձնական խնդիր է լուծում, սպանում է, կրակում է, հիմա արդեն մեռել է։ Այդ հիմա զենքի կոթով գլխին խփում է մի քանի անգամ, հազար ներողություն, եթե մարդիկ կան ճանաչում են, ես շատ վշտով եմ ասում, որովհետև դա ասում եմ, մարդը մահացել է, չպետք է մահանար այդ մարդը։ Ինքը գնում է հետ է գալի, կոնտրոլի մի քանի անգամ էլ է խփում այդ մարդուն։ Եթե եկել է այդ մարդու սպանի, կողի ընկերը ոստիկան, որ էլի իրան էլ է կպել։ Դրան ձեռ չի տալիս, որովհետև այսինքն միտքը մենակ նրան սպանել էր։ Այդ ոստիկանը հələ փորձել է օգնի այդ իր վիրավոր ոստիկանը, այդ համայնքապետին փորձել է օգնի, բայց մեռել է, տղեն էլ է մեռել։ Նույն բանը այնտեղ տեղի ունեցավ, այդ աղբոր տղուն որ խփել են փետրվարին, ընկերոջն էլ են խփել, հանկարծակի թե ոնց, նույն ձևի բան է տեղի ունեցել, այսինքն սրանք եկել են, մուռը հանել են։ Հիմա օրենքով որ նայում ենք, ոչ այն է թույլատրելի, ոչ էլ էս, ոչ սպանություն է կարելի, ոչ էլ վրեժ լուծես գա սպանես։ Բայց հիմա մի հատ այդ քաղաքականը, ոստիկանական, իրավաբանականը մի կողմ դնենք, որովհետև Facebook մտնում ես, սա տղամարդկությունից ու գողականից են խոսում։ Չես հասկանում ով ինչ է, ով է այդ գողական աշխարհից, ով է քաղաքական, ով է ինչ։ Հիմա մի հատ հարց։ Եթե տղավարից եք խոսում, այդ տղավարի է գնալ ինչ որ մեկի տուն իրան սպանել, կամ ինչ որ տղավարի չի գան ինչ որ մուռը հանեն։ Այդ տղավարիով է էլի որ այդ սպանությունները լինում է։ Ախր երբ պետք է մենք հասկանանք, որ այդ տղավարին իր տեղը ունի, իր ժամանակ ունի, ախր ոնց կարելի է քաղաքականության մեջ տղավարից խոսալ, ոստիկան մտնես, ոստիկան դառնաս, բայց տղավարիցից խոսաս, գողականից խոսաս։ Սա արդեն խառնել են իրար, չես հասկանում ով ինչով է զբաղված։ Չէ, այդ ինչ է, ոչ թե խառնել են իրար, դա միշտ էլ խառն ա եղել, այն ժամանակ ասեմ ավելին։ Բժշկից բռնած, դու ասում ես վայենի տղա է, խոսքի չէ, ոստիկան տղա է, ասում է դու գիտես ես ով եմ, հա, ասենք, էդի լա հասկացանք, բա որ բժիշկն է ասում, բա որ, չգիտեմ, ինչ որ մի հատ լավ տղու օֆիցիանտ ա տենց ասում, այսինքն ամբողջ երկիրը տենց էր հարցնում ժամանակին, դու գիտես ես ով եմ, որ իմ հետ տենց խոսում ես խոսքի, հասարակ սոցիալ աշխատողները տենց վիստուպատ լինում, սենց ասեմ, հա, մնում էր հավաքարարները տենց ասեին, բայց հիմա, որ մենք զարմանում ենք, որ սենց բաներ ա տեղի ունենում, դա միշտ ա տեղի ունեցել մեր երկրում, միշտ, հիմա այս, որ ասում ենք հեղափոխություն ենք արել, հեղափոխություն ենք արել, այ Էդվին ջան, դու շատ լավ ես հասկանում, որ այդ հեղափոխությունից հետո այդ ռեսուրս հասկացողությունը, այդ ժողովուրդ հասկացողությունը ճտիկով չի փոխվում։ Այդ էխոն հələ տալիս է։ Այդ էխոն հələ գալիս է, առավել եւս որ դու գիտես, որ քրեական աշխարհը միշտ եղել է պետությունների կոնտրոլի տակ, միշտ։ Իսկ հիմա կոնտրոլի տակ չի։ Դրա համար է խառնվել ամեն ինչ իրար, որովհետև յուրաքանչյուր համակարգ ինքը պետք է կոնտրոլի տակ լինի։ Յուրաքանչյուր համակարգ։ Ու ընդհանրապես այդ համակարգը ով ա ստեղծել։ Սովետն ա ստեղծել։ Ու միշտ այդ համակարգը ծառայել է սովետի, չասեմ ում, հա, ԿԳԲ-ից բռնած։ Հիմա էդի կոնտրոլից դուրս է, ախպեր ջան։ Իսկ երբ որ ասում են, էսի էս բանն ունի, ծիտուլն ունի, էնի էն ծիտուլն ունի, ես էլ այդ արդեն այդ ծիտուլներին էլ չեմ հավատում։ Ես գտնում եմ, որ դաժե նման աշխարհում, Էդվին ջան, ամեն ինչ պետք է արվի, ռուսի ասած, во благо страны ու ժողովրդի, էլի, հասկանում ես։ Իրանք պետք է ամեն ինչ անեն, որ նման հարցեր ընդհանրապես չստեղծվի, որ նման բախումներ չլինի։ Բայց դնենք այդ համակարգը մի կողմ, ես գործ չունեմ այդ համակարգի հետ։ Այա, մենք մարդ ենք, մենք հայ ենք, գնում ենք, մեկս մյուսին սամասուդ ենք անում, գյուլում ենք, եսիմ ինչ ենք անում։ Ասենք ինչի մասին են մտածում, էլի, այդ քայլին գնալուց առաջ, ինձ այդ է հետաքրքրում։ Պլյուս երկրորդ հարցն է ինձ հետաքրքրում։ Այս քաղաքական անբարոյականները, որ դուրս են գալիս, հայտարարություններ են անում, որ ինքը Նիկոլին դեմ էր խոսում, դրա համար խփեցին։ Այս հոգնածները։ Դու ասում ես բերդերում խաղը կա։ Լավ, այդ բերդերի այդ խաղը հələ կոնտրոլի տակ պահելը հələ մի քիչ, մի փոքր դժվար է։ Բայց դե համացանցում էլ էլա ակնհայտ զրպարտում է։ Բա դրանց հետևից ով պետք է գնա։ Հելնում են համացանցում էշ-էշ դուրս են տալիս, ստերը փչում են հակապետական, ընդ որում ժողովրդին ահաբեկող հայտարարություններ են անում, ոչ մեկ իրանց հետևից չի գնում։ Պարզ է, պարզ է, խի ասենց։ Որովհետև կա ոչ մի կոնտրոլ, որովհետև գոյություն չունի պատժելություն։ Օրինակ այսօր ես որ բարձրաձայնեցի Վարդանիկի արած հայտարարությունները, հա, մենք մեզնից ինչ ենք ներկայացնում, որ մենք պետք է լինենք նյութենական պետություն։ Հարց ա ծագում, մենակ կտցրածը չէ՞ կարա տենց բան արտահայտի։ Իմ համար ինքը համար մեկ թշնամին ա, վсё։ Ասենք ինչ է նշանակում նման հայտարարությունը։ Դուրս է գալիս, մենք քրեական այդ օրենքը ունենք։ Բայց թերի է, ախպեր ջան, թերի է։ Եթե ինքը չի աշխատում այդ օրենքը, ես համարում եմ այդ օրենքը թերի, որ իրավունքը ունեմ։ Խնդիրը նրանումն է, որ օրենքը չի գործում։ Խնդիրը դրանումն է։ Հիմա ներկադրությամբ, Էդվին ջան, համատարած թալանում են մեքենաները։ Հայլիներ են տանում, եսիմ ինչ են տանում։ Այն օրը բանը, հերոսի երկու ոտը կորցրած պատերազմում, երկու ոտը կորցրած տղու հայլիներ են նորից տարել։ Արա սրանք ոչ սրբություն ունեն, ոչ թասիբ ունեն, ոչ պատիվ ունեն, բայց ես վստահ եմ, թե իրավապահ մարմինները, թե այդ նույն աշխարհի տղերքը շատ լավ գիտեն այդ ովքեր են անողները։ Շատ լավ գիտեն։ Ինչ էլ չգիտեն, այսենց իմանում են, որ իրանք պետք է գալիս։ Բացի թող այս վիճակը պետք է վերցնեն կոնտրոլի տակ, որովհետև ավելի վատ օրեր ա գալիս, ես ձեզ ասեմ։ Այն որ ռուսը սկսել է պրոգրամմա уничтожения, утилизация, էդի փաստ է։ Պուտինը այդ պրոգրաման սկսել է։ Ու այն հայերը, որ լոչվում էին Ռուսաստանից, իրանց տուտուզները պահելու համար, լոչվում էին հայրենիքից վրա, լոչվում էին կառավարության վրա, այն ժողովրդի վրա, ովքեր որ ընտրել այս կառավարությանը, հիմա կամ իրանք պետք է ղժալով գոռան մեր վրա նորից նույնը անեն, կամ էլ իրանք ուտիլիզացիա են լինելու։ Իրանք արդեն պետք չեն Պուդլերին, որովհետև իրանք իրանց մակարդակով, իրանց գործունեությամբ ուժ չունեն ոչ Հայաստանի Հանրապետության վրա, որպես պետություն, ոչ էլ հայ ժողովրդի վրա, որովհետև ժողովուրդը իրանց տերյակի տեղ էլ չի դնում։ Ուստի դուս է գալիս, որ իրանք բեսպալեզնի մատերիալ են, որ այսքան ժամանակ ծառայել են Պուդլերին։ Ու հիմա հերթով սկսելու է վսկաշը, սկսելու է հերթով սաղին քերելը, բիզնեսները ձեռներից վերցնելը, ու վդրուգ մեր պասորստվաներում ինքնասպան լինելը։ Հարցը չէ՞ ծագում։ Այդ ոնց է ստացվում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին թեկուզ եւ հանցավոր գալիս հանձնվում է Հայաստանի Հանրապետության հյուպատոսարան Պիտերում, ու վդրուգ զուգարանում ինքնասպան ալնում։ Դուք հասկանում եք Պուտլերի ձեռքերը ուր է հասնում։ Որ ուզում ես 100 հյուպատոսարան ու ես իմ ինչ տնգի Ռուսաստանի Դաշնությունում։ Դա քոնը չի, հայ ջան։ Դա իրա տարածքն է։ Ինքը չի ընդունում էդի որպես Հայաստանի Հանրապետության տարածք։ Իրա լյուբոյ մարդը կարա մտնի, զուգարանում ինչ որ մեկին ինքնասպանության հասցնի։ Պետք է մենք մի հատ հասկանանք, էլի, ի վերջո, այս ժողովուրդը, չգիտեմ, ես արդեն հոգնել եմ այդ բառից։ Հայրենասեր, թասիբ, նամուս, արդեն չեմ էլ ուզում այդ բառերը օգտագործեմ։ Պրոստը ուղեղներդ խոդի տվեք, հասկացեք, որ այսօր կաս, վաղը չկաս։ Ուզում ես միկրոֆոն գզի, ուզում ես անունդ բլոգեր դիր, ուզում ես անունդ դիր բան, թույն բիզնեսմեն, պիպոյա տիպի։ Ի՞նչ է ձեր հարցը տեղ։ Այսենց, սեկունդալնի, բիզնեսը ձեռից տառնում են, քեզ էլ միտեղ կախում են, դու էլ սովսենառուշտը գրում ես, որ ոչ մեկին չմեղադրես, всё։ Ի՞նչն է պրոբլեմա։ Ես իմից չեք ներկայացնում ձեզ այդտեղ Ռուսաստաններում։ Պետք է խելքի գանք, հերիք է իրար ծամասուտ անեք, հերիք է իրար վիրավորեք, հերիք է իրար տակ քանդեք, հերիք է իրաց փողերի համար, որ իրաց տուտուզները պատառոտում են, դրանց համար ծառայեք, հերիք է, որտեղ ձեր կյանքերն է գնում։ Այդքան տիկտոկներում մարդ գիտեմ, հելել են այդքան Քոչարյան, Սերժ, ես իմ ինչ են արել, Փաշինյանի վրա ցպնել։ Հիմա որ ձերբակալված են։ Ես ումա Քոչարյանին իրանք պետք են, Քոչարյանի ոտերին չի։ Դու բերթում եք, որտեղ եք։ Այդ նույն տեր հայրերը, որ հելան պետության դեմ, այդքան քակ կերան, դե արու մի ասա, կներեք արտահայտությանս։ Ասե տերորիստների հետ են համագործակցում, տերոր են ուզում անեն, արուն են ուզում։ Ուր են գնում սենց։ Ինչքան էլ դուք ելնեք սենց գոռաք, դավաճան ասեք, թուրքամետ ասեք, ինչ ասեք, դուք գնալու եք մեկը անկողին պարկեք քնելու, հիշելու եք, թե կոչը ձեզ ոնց է թալանել, ոնց է ձեզ խաբել, ոնց է ամեն ինչ տվել ռուսին։ Ու ռուսը չի թողել ոչ զարգանաս, даже էլեմենտարնի հաստոցը, որպեսի ուսումնական հաստատություններում սովորեն ուսանողները, թույլ չի տվել, որ մտնի մեր երկիր։ Դրա իրավունքը չենք ունեցել։ Իսկ հիմա գիտենք, որ կա արտաքին վտանգ, գրող են, սև ցավ են, ինչ են, կապ չունի, մեր հայերն են։ Արտաքին վտանգ կա, որ իրանց հարցերն են կարող է հետո սկսի լուծել։ Մերի ջան, եթե թույլ տաք, մի երկու բառ այդ թեմայով ես ասեմ։ Նախ թեման շատ ծանր թեմա է անձամբ իմ համար, որովհետև նմանատիպ իրավիճակները Հայաստանում ընդհանրապես մարդկային կյանքում անհանդուրժելի է ու դատապարտելի է ու պետք է նման իրավիճակներում խիստ պատիժներ լինեն, որպեսզի նախադեպ չծնի, այսինքն անպատժելիությունը միանշանակ ծնելու է նոր հանցագործություններ։ Ես նախ ցավակցում եմ ընտանիքի անդամներին, ընկերներին, Փարաքար համայնքի բոլոր բնակիչներին, ինքը լեգիտիմ ղեկավար էր, ժողովրդավար Հայաստան մայո ընտրված ղեկավար էր, ու չպետք է նման բաներ, կապ չունի, որ ինքը ընդդիմադիր հայացքներ ուներ, նորմալ է, ժողովրդավարությունում հենց այդ ձև էլ պետք է լինի։ Եթե մենք նայում ենք Էդվինի ասած վարկածի տեսանկյունից, միանշանակ ամենայն հավանական վարկածն է, ինչը ես կիսում եմ Էդվինի կարծիքը, բայց նաև ես ունեմ իմ սեփական վարկածը, որը որ ավելի քաղաքական է, մակրոքաղաքական, հա, ոչ թե ներքաղաքական, ավելի դուրս։ Ես մտավախություն ունեմ, որ նմանատիպ գործողությունները ընդդեմ Հայաստանի Հանրապետության զարգացում կունենա, եթե այս գործը շատ արագ չբացահայտվի։ Սա պետք է շատ արագ բացահայտվի ու միանգամից հանրությանը տեղեկացվի, իրազեկվի մանրամասն, նու այնպես, որ գործի նախաքննական շահերին չվնասի, բնականաբար, բայց այնուամենայնիվ հանրությանը տեղեկացվի, ինչ է իրականում տեղի ունեցել։ Եթե չեղավ, դժվար բացահայտվեց կամ չբացահայտվեց, դա շատ վատ է։ Երկրորդը, ես նաև տեսնում եմ, որ ասում եմ բանը, այդ իմ վարկածը։ Վարկածի երկրորդ մասը նա է, որ դա ուղիղ կառավարելի կարա լինի ուղիղ Ռուսաստանից, որովհետև Հայաստանում ներքաղաքական կյանքը ապակայունացնելու հնարավորություններից մեկը նմանատիպ գործողություններն է, ինչը որ տենց նոր չի ու ռուսին խորթ չի։ Նմանատիպ գործողություններով կարան Հայաստանի ժողովրդավարությանը լուրջ հարված հասցնեն, Հայաստանի իշխանությունների ժողովրդավար կերպարը, Հայաստանի լեգիտիմ ընտրված իշխանությունների կերպարը ցեխոտեն, մրոտեն միջազգային հանրության եւ Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի առհասարակ համաշխարհային մակարդակով նսեմացնեն։ Եւ դա հիմք հանդիսանա ժողովրդավարությունը, նաև ժողովրդավարությունը նսեմացնեն, որովհետև ցույց տան, թե ինչ է նշանակում ժողովրդավարությունը առհասարակ։ Ժողովրդավարությունը նշանակում է սպանություններ։ Որ ժողովրդավարությունը էդի վտանգ է, էլի։ Այո, վտանգ է, վտանգ է։ Ուստի ես Կներես, Արսեն ջան, ուրեմն 070, ռեխդ էլի տենց բացեցիր հիմար, գնալու ես բլոկ։ Ասա։ Ես կուզենայի, որ շատ արագ, իմ ցանկությունը նա է, որ շատ արագ բացահայտվի սպանությունները ու կանխվի, ու իրավապահ համակարգը շատ ավելի մեծ աշխատանք ունի անելու այսուհետ, ոչ միայն այդ դեպքի հետ կապված։ Հա, ոչ միայն այդ դեպքի հետ կապված, ես կարծում եմ նաև արտաքին հետախուզությունը շատ ուժեղ պետք է աշխատի այդ ուղղությամբ, ազգային անվտանգությունը պետք է շատ ուժեղ աշխատի այդ ուղղությամբ, որպեսզի նմանատիպ իրավիճակները կանխվի։ Բայց նաև ուզում եմ անդրադառնամ քո կողմից շեշտադրված մի շատ կարևոր մտքին, թեզին, որը որ ներկայացրեցիր ընդդիմադիրների կողմից նման ծանր իրավիճակը քաղաքականացնելու ու հատկապես անձամբ Նիկոլ Փաշինյանին սպանության մեջ մեղադրելու հայտարարությունը։ Ես վստահ եմ, որ Պուտլերը չի կանգնելու, այն ինչ որ Պիտերում կատարվեց, ինքը կանգ չի առնելու, ու սենց հերթով դնելու են Նիկոլ Փաշինյանի վզին։ Սա օգտագործելու են, հերթով սենց վզքաշ են անելու իրանց մակլավիկներին ու անունը դնելու են, որ սա Փաշինյանն է արել։ Այո, միանշանակ համաձայն եմ, որ Էդվինի վարկածը, ես ի սկզբանե ասեցի, այն ամենահստակ վարկածն է, որովհետև ես էլ ծանոթ եմ այն ինչը որ ասեց Էդվինը, ինքս էլ շատ լավ ծանոթ եմ ինչա տեղի ունեցել այս տարվա սկզբին, հենց նույն Փարաքար համայնքում, ընտրություններից առաջ, ինչպիսի լարվածություն կար կողմերի միջև, կլանային լարվածություն է, իրանք կլանային կողմեր են, ու իրենց մեջ լուրջ բախումներ եղել է, ու այդ բախումները շարունակվել է ընթացքում, էլի, տենց լեզվակռվի եւ այլն եւ այլն, տենց լարվածություն, թշնամական լարվածություն եղել է։ Ու չեմ բացառում, որ հենց այդ լարվածությունը ծնել է նման իրավիճակ։ Միանշանակ այդ ամենաառաջնային վարկածն է, Էդվինն է, էդի չի քննարկվում։ Բայց նաև չպետք է բացառել նման իրավիճակները, ինչի մասին ես ասացի, Մերի ջան։ Մի բան էլ ավելացնեմ, այն որ ասում են պրոֆեսիոնալնի քիլեր ա եղել, բանման կներեք, էլի ժողովուրդ ջան, պրոֆեսիոնալնի քիլերը տենց չի աշխատում, ինձ կներեք, բայց ես կասեմ իմ կարծիքը։ Դա պրոֆեսիոնալնի քիլեր չէր, հա, կարող է կռված տղա եղել, բայց նա քիլեր չի, քիլերը նման ձև չի շարժվում, հիստերիկ շարժումներ չի անում, այո, կոնտրոլնի վիստրոլը խփում է, բայց նման հիստերիկ շարժումներ չի անում, էդի չեմ անում ով էր, համենայն դեպս դա քիլեր չէր։ Մերի ջան, ներողություն, նաև Պիտերի մեր հյուպատոսարանում տեղի ունեցած դեպքի մասով էլ մեկ լրացում անեմ։ Միանշանակ տվյալ անձնավորությունը չէր կարող զինված մտնել հյուպատոսարան, որովհետև այնտեղ կա անվտանգություն, անվտանգությունը նախ ինքը անցնում է, հետո նոր մտնում է բան հյուպատոսարան, իր մոտ միանշանակ զենք չի եղել։ Իսկ հյուպատոսարանում միանշանակ ամեն ինչ վերահսկելի է, այնպես որ ես ինքնասպանության վարկածը միանշանակ մերժում եմ։ Իսկ ինքնասպանության ձևը ո՞նց ա եղել, կապվել ա, ինչ ա արել, որ զենքից է։ Չէ, կրակել են։ Օ, պարզ է։ Չէ, ես որ վստահ եմ, որ ռուսի ձեռքերը յուրաքանչյուր մեր հյուպատոսարան կլինի, թե դեսպանատուն կլինի, ձեռքերը հաստատ կհասնի, որովհետև ռուսը չունի նման մտածելակերպ, դա դեսպանատուն ա, դա իր տարածքը չի, ինքը չունի տենց բան։ Ու չի էլ ունեցել։ Ուստի ես վստահ եմ, թե ինչի համար են այս մարդուն խփել, թե ինչ են արել, չեմ անում, սպանության ձևը չգիտեմ։ Նու բանում, պետքարանում գտել են կրակված։ Հա։ Այդ ձև, գուցե այդ ձև չի, այդ ձև ինչ նյութ որ ինձ հանդիպեց, այդ սխալ նյութ, չգիտեմ, բայց ինձ այդ ձևի նյութ է հանդիպել, ես դրա համար եմ այդ ձև ասում, էլի ցիտում եմ այդ ինձ հանդիպած նյութը։ Մեր նախկին ժողովրդին մի հատ բացատրել, թե ինչի մասին է խոսքը։ Ժորժ ջան, սա այդ Փարաքարի սպանության հետ կապ չունի, ուրեմն Ռուսաստանում հայկական հյուպատոսարանում մի հայ մտել է ներս, որ եկել է հանձնվի, ինչ որ բան, ու սպանություն է տեղի ունեցել, ասում են ինքնասպանություն է, բայց սպանություն է եղել, ու մի մարդու մասին է խոսքը, ով Ռուսաստանում դատապարտել են կամ ինչ որ փող են ուզեցել պետական մակարդակով հետ բերեն։ Մի խոսքով, FSB-ի մատը շատ ուժեղ խառն է այստեղ, եւ սա էլ հիմա ընդդիմադիրները մատուցում են, որ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանում սպանեց այսինչի, այսինչի։ Էդվին ջան, ներողություն, այդ մարդը եղել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, ներողություն, Արայիկ Հարությունյանի, Արայիկ Հարությունյանի հատուկ ներկայացուցիչը Ռուսաստանում։ Ես սենց ասեմ, հա, փողերի լվացման շատ քաջ տեղյակ ոմն անձնավորություն, որի վրա քրեական վարույթ է նախաձեռնվել Հայաստանի Հանրապետությունում, ինքը եկել է հյուպատոսարան, որպեսզի հանձնվի, որպեսզի հյուպատոսարանը էքստրադիցիա անի Հայաստան, որպեսզի ինքը ստեղ դատվի, իր իրավունքները պաշտպանի եւ այլն եւ այլն։ Որովհետեւ ինքը հասկացել է ինչ է կատարվում, սենց ասեմ, ուզեցել է փախնել Ռուսաստանից, գաս է թեկուզ դատվի, բայց ողջ մնա, բայց չի հասցրել։ Այն հայտարարությունը, որ ինքը արել է վիդեո ռոլիկով, որ ինքը եկել հանձնվել է Պիտերի հյուպատոսարանում է գտնվում ու խնդրում է, որ Հայաստանի Հանրապետությունը էքստրադիցիա անի Հայաստան, որպես իր դատաքննությունը, դատավարությունը ընթանա ստեղ, ինքն էլ ներկա առնի ու ինքը իրենց պաշտպանի, որ իրավունքը ինքը ունի։ Մի քանի ժամ հետո իրան գտել են հյուպատոսարանի զուգարանում մահացած։ Անուն էլ դրել են բան եղած։ Դատարանից է փախել, դատարանից փախել, գնացել է հյուպատոսարան, որ փրկեն, ընդ մահացել է, ինքը իրան չի բան արել։ Ուրեմն Մերի ջան, մի փոքր այս մասը թողնենք, մի հատ վերադառնանք Փարաքար, Փարաքարի առումով սենց մի հատ բան կա։ Տեսեք, այնտեղ սպանություններ ա եղել, ու Արսենը ճիշտ ասում, հավանականությունը ես որ ասում եմ մեծ ա, որ հենց այդ կլանային սպանություններն ա եղել, մանավանդ Արսեն ջան, որովհետև ասեցի, երբ որ ես Հայաստանում էի անցած տարի, այդ կլանի ներկայացուցիչներից մեկը, որին ես փորձում էի համոզել, որ սպանությունով չպետք է հարցը լուծվի եւ ուրիշ ձևով պետք է լուծվի, ասում էր, չէ, Էդվին ջան, մենք լուծելու ենք դա սպանությունով։ Մի խոսքով, ես սա իմ համար ես չզարմացա, երբ լսեցի սենց բաներ, բան ա եղել, սա լինելու էր, թե ով կլիներ կոնկրետ, կլիներ համայնքապետը, թե իր աղբերը, որովհետեւ այն առաջի սպանության մեջ իր աղբերն է։ Բայց նույն կլանային սիստեմն է։ Ես չզարմացա, բայց ես մի հատ բան ասեմ, Ժորժ ջան։ Արսենը ասեց, բերեք բոլորս միանանք Արսենին, հարազատներին, ընտանիքներին, ուժ, համբերություն, թող հոգիներն էլ լուսավոր լինեն, մեր հայերն են։ Ես քաղաքական բաներով այտենց չեմ զբաղվում, մարդը մահացել է, ուղղակի սենց մի հատ բան։ Տեսեք, նորությունները մտա ու հիմնականում Սերժիկի նորությունները ու քրջիններ։ Ինչ են գրում։ Ընդդիմադիր Վալուդիային Նիկոլը սպանեց։ Այն ամենավերջի գիծը դե մենք գիտենք, Եռաբլուրը արդեն պղծեցին, Ծիծեռնակաբերդը պղծեցին, մարդը մահացել է, պղծում են։ Կադրեր տեսա, ուղղակի ես այդ ընտանիքից եմ զարմանում։ Այդ Վալուդիայի շուրջը ուժեղ տղերք հավաքված կային, ես մի քանիսին էլ ճանաչում եմ, խելքը գլխին մարդիկ։ Այդ լրագրողը գնացել մտել է իր տուն, հորը, որը կանգնած լացում է, դե իր զավակին են սպանել։ Ուզում է քաղաքական դիվիդենտներ հավաքի, ասում է, ուզում է նենց հարց տալի, որ հերը ասի Նիկոլը սպանեց տղուս։ Պատկերացնում ես, հորից չեն ստանում պատասխան, այդ մեն մոր մոտ, մորն են սկսում բան անել։ Լավ, այդ հները որ պիղծ են, այդ լրագրողները որ ոչ մի սրբություն չունեն, գիտենք։ Բայց լավ, Վալուդիայի շրջապատում դուք իր ընկերներ, մոտիկներ, անձամբ զրուցել եմ, ուղիղ եթեր եմ հրավերել Վալուդիայի ընկերներից, իր այդ բանից զրուցել ենք։ Եղբայր, ձեր մեջ մի հատ կան, լիքը թասիբով տղեկ են, բա ուր էիք։ Բա ուր է լրագրողները մտել էին այդտեղ, մենք հոս շատ, ես ու դու շատ լավ գիտենք, որ այստեղ ով ում ա սպանել, ինչի ա սպանել։ Ինչի եք թույլ տալիս այդպես բան։ Կամ Facebook-ով կամ բանով նայում եմ, ինչի եք այդպես ակնարկներ անում, որ Նիկոլը սպանեց, այն սպանեց, այն սպանեց։ Եթե ակնարկը նրանում է, որ Նիկոլը ոստիկանությանը այդ վերահսկողությունը չի եղել, այ ընկեր ջան, դուք փետրվարին գնացել խալխի տղուն սպանել եք։ Հիմա եկել են ձեր տղուն են սպանել։ Ես երկուսն էլ չեմ ասում լավա, չի կարա լավը լինի, երկուսն էլ անթույլատրելի է, ղալաթ է կարել երկուսը էլ։ Մարդու կյանքի խլել։ Բա հիմա եկել եք սենց իրար գողականով, ոստիկաններով, բանով իրար հետ խառնել եք, սակայն հիմա Նիկոլն է մեղավոր։ Նիկոլը այնքանով է մեղավոր եւ պատասխանատու, ինչքանով նա պատասխանատու է ամեն Հայաստանի հարցերի, բոլոր, ինքը վարչապետն է Հայաստանի, բոլոր ամեն ինչ ինչ կատարում է ինքն է մեղավոր։ Լավ բան է կատարում ինքն է մեղավոր, վատ բան է լինում էլ ինքն է մեղավոր, ես համաձայն եմ։ Բայց մի հատ հետ գանք, մեր մեջ էլի։ Իրար հետ երկու խումբ, իմիջիայլոց սա էլ ասեմ, Մերի ջան։ Մի քանի բան սենց բաց կթողեմ, բայց չեմ շատ լուսաբանի։ Վալուդյան ինքը, երբ որ ընտրությունների ժամանակ, մանավանդ անցած այն առաջի անգամ, ընտրություններ էր, տասովշիկներից հակառակորդ, որ իր դեմ էր աշխատում այդ ավտորիտետներից, Սերժի տասովշիկներ։ Այսինքն Սերժն ու Վալոդը իրար դեմ էին կանգնած։ Այնտեղ էլ է սենց հարցեր եղել, համարյա իրար խփել ա եղել։ Բանը Մկրտչյանը է ու գոռում, որ Փաշինյանն ա սպանել, եթե տենց հարցեր էլ ա եղել։ Թե մտածում ա, եթե տենց մնալու ա ծածուկ, էլի։ Հիմա լսի, հիմա ներկա դրությամբ այդ նարատիվը, որ Նիկոլն ա սպանել, Սերժն ա տարածել։ Այդ շուշան որդին սրա մեջ կա։ Ու Արսենի այդ վարկածը, որ ասում է կարող է վարկած, որ կարող է նույնիսկ սարքած, ինչ որ իրանց մեջ չի, կա այդ վարկածը, դրա մասին էլ ա խոսացվել։ Ռուսական Սերժիկի անունն ա շոշափում եւ այլն եւ այլն։ Այստեղ մենք պիտի հասկանանք, որ դու չես կարող համ լինես քրեական ավտորիտետ, ինչ որ բան, համ ոստիկան, համ դատավոր, համ քաղաքական գործիչ, համ տերտեր։ Այդ քոչի Սերժի տարիներին եղել ա տենց բան։ Կարա լիներ, որ տերտերը համ դաշնակի էր, համ գողական էր, համ մլիցա էր, տենց բան էլ հիմա չի կարա լինի։ Դրա համար իրանք բոլորը պիտի կողմնորոշվեն։ Իրանք որ թեպի վրա են գնում, իրանք ուղղություն ընտրեն ու դրա հետևանքներով հանդերձ։ Սա էլ բաց թողնեմ։ Ասեմ ու ասեմ կլռեմ, դուք ասեք։ Հաջորդ կայարանը հիմա Փարաքար էր, չէ՞։ Հիմա մենք սպասում ենք, որ Փարաքարում ինչ-որ բան լինի։ Հաջորդ կայարանը Գյումրիում ա լինելու։ Ում մեջ։ Հետի արդեն նորից եմ ասում, եթե ում մեջ ոնց անենք, որ չլինի բան, ինձ այդ հաստիքը հրավիրեն, թող ասեն, արի այս գործը կա, ես էլ նախօրոք ասեմ, ասել մերժել եմ, ասել եմ չեմ գալիս։ Ես գիտեի, որ դու այդ վերջի բառերը ասելու էիր։ Հա, ես համամիտ եմ Էդվինի հետ, հենց առաջի հաջորդ կայարանը հնարավոր է, որ Գյումրին լինի, որովհետև տրամաբանությունը հուշում է, այսինքն այս իրավիճակին լրացնող հետագա իրավիճակը բխում է Հայաստանի անկախությանը դեմ գործող ուժերի շահերից, որի կրողը, կառավարողը, թելադրող ու պարտադրողը ռուսական FSB-ն է։ Այսինքն անել ամեն ինչ, Հայաստանում ներքաղաքական կյանքը խարխլել, քաոսի վերածել, որպեսզի ռուսական ուժերը ըստ Հայաստան ՀԱՊԿ պայմանագրի կարողանան զորքեր կենտրոնացնել Հայաստան եւ այդ զորքերով Հայաստանում իշխանությունը խլել։ Ես չեմ բացառում Էդվին ջան, որ այդ տարբերակը նույնպես աշխատի, էդի կարան դաժե մեր ասածը լուրջ էլ չընդունեն, բայց ապագայում տեն, որովհետեւ այլևս Ռուսաստանի լարած տասովչիկները Հայաստանում սպառված են ու սպառել է ժողովուրդը։ Ժողովուրդը դրանց բոլորի դիմակը պատռել է։ Դրանք այլևս գործազուրկ են։ անդամազուրկ են, իրենցից ոչինչ այլևս չեն ներկայացնում, այսինքն ժողովրդի կողմից իրենց խոսքը լուրջ չի ընկալվում, ուստի որևէ սպառնալիք ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության նկատմամբ չի կարող լինել, եւ դա Ռուսաստանը շատ լավ հասկանում է, որ դրանք այլևս սպառված են։ Ես արդեն ասեցի, որ իրանք արդեն գործոն չեն ու չեն էլ եղել։ Ռուսաստանը համոզվեց, որ իրանք ոչ մի ուժ չունեն թե պետության, թե ժողովրդի վրա։ Հարցը դա չի, բայց չի նշանակում, որ պետք է իրանք սենց ինչ ուզենան բլթցնեն։ Հիմա մի պահ պատկերացնենք, մի պահ պատկերացնենք։ Հաջորդը, ոնց որ Էդվինն ասում է, Գյումրիում է տեղի ունեցել հաջորդ կայարանը, սենց ձևակերպենք, էլի։ Միանշանակ աղմուկը եռաքառապատկվելու է, տասնապատկվելու է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները բոլոր ընդդիմադիր համայնքապետերին հերթականությամբ գնդակահարում են։ Ոնց որ այսօր գիտես ինչ եմ տեսել, այսօր ասում է բանը, Վալոդիայի հաղթանակը վճարեց, չէ, Վալոդիան իր հաղթանակը վճարեց իր կյանքի գնով։ Բանը մեկն էլ դրել է, բայ մինեց պաթոսախեղդ վիճակ էր, վայ այնքան տհաճ էր։ Այս տղերքի սպանությունը, այս սուգը, այս դժվարությունը, այս ծանրությունը, որ պետք է մարդկանց ընտանիքների մի հատ քաղաքական մեծ դիլեմա են սարքել, դրել են սեղանին ու իրանց քաղաքական դիվիդենտներն են փորձում ավելացնել։ Չի, հո սրբապիղծ չէ։ Նայ, Ուղղակի սրբապիղծ են դրանք։ Քո ասածով, այդ նույն ձևով համատարած տարածվեց կոորդինացված։ Սա ասում եմ, նորից եմ կրկնում, սա Սերժիկի գլխի տակ է։ Շուշան որդի Սերժիկի գլխի տակ է։ Սերժիկի կլանը թեմը սա տարածում է։ Նայեք, Աննա Մկրտչյանը, այն թալանչի հերը որ ուներ։ Հա, ինչ անում, ասում եմ Նիկոլին դիմադրում էր Վալոդիա Գրիգորյանը, ընդդիմադիր համայնքապետ, ու Նիկոլը նրան սպանեց։ Նիկոլին դիմադրում էր Արմեն Գրիգորյանը, Արկաշի մասին է խոսքը, ու Նիկոլը նրան սպանեց։ Բայց թե կորոշեք չդիմադրել, դա էլ Նիկոլից չի փրկի։ Հղի Սոնա Մնացականյանին Նիկոլը նույնպես սպանեց։ Հələ սրանց բանը մարտավարությունն է, ու այն ամենապիղծ ձևով Սերժիկի գլխի տակ։ Ու նորից եմ կրկնում, Սերժիկի մասնակցությունը այս սպանությունների մեջ։ Մի հատ ընտրություններին նայեք, այն առաջին ընտրությանը մի հատ նայեք, որ չեղավ հենց նոր այս տարյանի, տեսեք ՀՀԿ, տեսեք ինչ դերակատարություն ա ունեցել։ Ու այս կլանային սպանությունները, մանր թայֆա իրար հետ բան։ Նորից եմ կրկնում։ Գյումրի լենինական իրանց ձևով ասեմ, հաջորդ կայարանն է։ Ասեմ, որ այդ պատկան մարմինները կարող են ինչ-որ մի բան շարժվեն, ինչ-որ մի բան անեն։ Այնտեղ նախօրոք սպանություններ արդեն եղել է։ Ու այդ հակառակ քայլը երկար ժամանակ պատրաստվել է։ Սա այն չի, որ Ռուսաստանից հրաման է գալի։ Նա ուղղակի օգտագործում է։ Հայաստանում ինչ-որ սպանություն լինում է, նրանք շուտ օգտագործում են։ Ասում են մի հատ Նիկոլի վրով անենք կամ սրա վրով, նրա վրով։ Բայց այդ շարժումը լինելու է։ Ու սա լինելու է այն պատճառով, որ պատկան մարմինները բավականին վերահսկողություն չունեն, եւ մյուս մասում էլ ասեմ, քրեական աշխարհում նրանք, ովքեր պիտի վերահսկեին, նրանք էլ են երկու մասի բաժանված, ու ամեն մի խումբ իր գծով գնում է, որը չի նպաստում բարելավման այդ հանցագործ աշխարհի։ Եթե հանցագործ աշխարհ կա, որը կա, աշխարհի բոլոր երկրներում կա, ապա նա պիտի վերահսկվի եւ պատկան մարմինների կողմից, եւ ներքին ավտորիտետների կողմից, ինչ որ այդ մարդկանց կողմից, ովքեր այդ բարոյական մանր մունր թեկուզ բաները ինչ որ պահպանում են։ Եթե դա չկա, սպանություններ ա տեղի ունենում։ Ու աջ ձախ։ Ասենք ինչի պիտի 30 տարեկան ջահել տղեն սպանվի կամ 42 տարեկան 4 երեխու հերը սպանվի։ Ես չեմ ասում լավն են, վատն են, էդի հարի հարց չի քննարկում։ Օրենքի առաջ բոլորը հավասար են։ Ինչի պիտի սպանվի Երևանում սենց անձնավորություն։ Ու ինչի պիտի իմ համար դա զարմանալի չլինի։ Հիմա տեսեք Գյումրու մասին խոսում եք, չէ՞։ Աստված տա, որ մի տարի հետո թեկուզ ասեք էդին, տեսար, ասում էր Գյումրի, բայց ուր ա, չկա, Աստված տա։ Ժողովուրդ, մի հատ հայտարարություն անեմ, շարունակենք։ Ժողովուրդ, ուրեմն եթե մարդը անշնորհքություն, քֆուր, քյաֆար չի գրում, չի լոչում, ես չեմ բլոկում։ Անի, եթե ինչ որ ոչ հարիր բառեր կօգտագործի, ժամանակ կբլոկվի։ Անին երևի մտածում է, որ Նիկոլը խաբեբայ է, դավաճան է, օքեյ, թող տենց անընդհատ գրի, դուք գործ չունեք, իրան մի պատասխանեք։ Դուք մի շեղվեք, ինքը ձեզ է շեղում։ Շարունակում ենք, տղաներ ջան։ Ուրեմն Այդ բանի Աննա Մկրտչյանի մասով մի բան էլ ես լրացնեմ։ Ուրեմն այս առաջի պրիստուպը որ ստացավ էդի, այդ բանից էլի, այդ քաղաքական պրիստուպը որ ստացավ։ Սա ուղղակի ստանում է։ Հա, սա քանի որ ֆաս հրամանը ստացել էր իր քաղաքական, ներողություն, իր սիրելիից, որ պետք է տենց բան անի, այդ ոգևորված այդ պրիստուպի մեջ հելավ նման բաներ արտահայտեց, դա ուղղակի ինքը չի հասկանում ինչ անում։ Անկեղծ ասում եմ, ինքը չգիտի, ինքը անուղեղ է։ Իր ուղեղը չկա, որովհետև ուղեղ ունեցող մարդը, եթե քո ձեռքի տակ նման փաստ գոյություն չունի, դու չես կարող նման բան հայտարարես։ Ես շատ կուզեմ ինքը ենթարկվի պատասխանատվության, որ նաև կանխվի նմանատիպ սենց բաների հայտարարությունները։ Ասենք, էսի մեր պետությունն է, էլի, էսի քրջի բազարը չի, էլի։ Ասենք, պետք է օրենքի դիկտատուրան միանշանակ սկսի գործել։ Պետք է գործի օրենքի դիկտատուրա, որպեսզի բոլորը հասկանան, Հայաստանի Հանրապետությունը օրենքի երկիր է։ Եթե չհասկացան, եթե նմանատիպ իրավիճակներ եղան ու այդ իրավիճակները չբացահայտվեցին, մնացին առանց բացահայտվել, ոչ թե շարունակվելու է, այլ ծավալները մեծանալու է։ Ու դա պետության անվտանգության լուրջ խնդիր է լինելու։ Դրա համար օրենքի դիկտատուրա պետք է սկսվի, պետք է գործվի շատ խիստ ու համապատասխան պատասխանատվության ենթարկեն նմանատիպ հայտարարությունները ու նմանատիպ դեպքերը։ Ես ուզում եմ ավելացնել քո բառերին, այլ տեսանկյուն նաև։ Ուրեմն նման բարդակի մեջ, չակերտավոր բարդակի մեջ շատ բաներ է բացահայտվում։ Այսինքն, երբ որ չի լինում այդ ճնշող այդ ռեմենը, հա, այդ օրենքի դիկտատուրան ոնց որ դու ես ասում։ Այդ բացի թող վիճակի մեջ շատ բան է բացահայտվում, Արսեն ջան։ Բայց հիմա մենք եկել ենք այնց հատված, ժամանակահատված արդեն։ Հաշվի առնելով թե Ռուսաստանում ինչ է կատարվում։ Ու ինչեր կարա անի այդ նույն ռուսը, թեկուզ եւ թուլացած, թեկուզ եւ մի ոտը կտրած, կապ չունի։ Ինքը վնասելու ի վիճակի է։ Հա, ինքը չի կարա բաց պատերազմ սկսի Հայաստանի Հանրապետության դեմ, դաժե Բաքվի դեմ, որի հետ ունի սահման, դաժե վրացու դեմ չի սկսի հիմա, որտեղ ինքը թույլ է։ Հիմա Մոսկվան են արդեն ռմբակոծում։ Երեկ Մոսկվա Սիթին են կողքը ռմբակոծել են։ Այսինքն ինքը թույլ է, բայց վնասելու համար ինքը միշտ ի վիճակի է։ Ես չեմ մոռանա ոնց ինքը եկավ վլաստի։ Ինքը բռնեց սեփական ժողովուրդը թաղեց շենքերով։ Ցելի շենքեր թաղեց, որ իր վլաստը ուժեղացնի։ Ես գիտեմ իր մեթոդները։ Ու հիմա այն, ինչ որ ինքը սկսել է, տարբեր բիզնեսմենների նկատմամբ ադրբեջանական կամ հայկական, հա, էդի ես շատ լավ եմ պատկերացնում, ես գիտեմ իր մեթոդները, բայց այն ինչ որ ինքը կարող անի մեր երկրի մեջ, քանի որ մենք 5-րդ շարասյուն ունենք, էլի։ Իր գործիքները մեր 5-րդ շարասյունն է։ Ուստի պետքա բոլորն էլ զգուշ լինեն։ Բոլորն էլ, սկսած մեր քաղաքական գործիչներից, համայնքապետերից, քաղաքապետերից, բոլորն էլ պետքա լինեն զգուշ։ Ու ասեմ ավելին, ընդդիմություն կոչվածները, որոնք սենց վեր-վեր են թռում, որոնք ծառայում են այդ նույն Պուտլերին, թող լավ հիշեն, որ հենց Պուտլերի ձեռով էլ կարող է գնա։ Հենց առաջի ռիսկի, առաջի ռիսկային գոտում իրանք են գտնվում։ Որպեսզի Փաշինյանին հանեն քաղաքական մարդասպան, ճիշտ է, փաստեր չեն ունենա երբեք։ Փաշինյանը երբեք նման քայլի չի գնա, գնացողը վաղուց կգնար, էլի։ Չէր սպասի այսքան, որ այսքան լոճվեիք։ Բայց դուք բոլորդ ուդարի տակ եք։ Շուն եք, գել եք, նորից եմ կրկնում, իմ հայն եք, ես չեմ ուզում какой-нибудь Պուտլեր ձեր արունը թափի։ Զգուշ եղեք բոլորը, որովհետև եթե դուք մտածում եք, որ դուք սենց ճղում եք ձեզ, քաղաքական ինչ-որ գործիչի տեղ եք ձեզ դրել, իբր պետության մասին մտածող եք, բայց ռուսի ասած на самом деле служите России или Путлеру, դուք ուդարի տակ եք բոլորը։ Որովհետև ինքը հաշվի չի առնելու անուն ազգանունդ ինչա, քանի երեխա ունես, ինչ ես արել իր համար, ինչքան ես ծառայել իրան, կապ չունի։ Եթե իրան պետք եղավ, ինքը սրբելու է ձեզ, վզքաշ է անելու, պուբլիչնի причём։ Ու նմանատիպ իրավիճակները օգտագործելով, այս վենդետաները, վրեժխնդրությունը, այդ ամեն ինչը FSB-ն շատ լավ ուսումնասիրում է, թիրախները գտնում է, ռիսկային գոտիները գտնում է ու հարվածում։ Իրանց ձեռքով, հայը հայի ձեռքով։ Ժողովուրդ, անի մի կպեք, անի ոնց հասկացա մեծ կինա, մի կպեք։ Ինչ գրում է թող գրի, ուշադրություն մի դարձրեք։ Ես խիստ կասկածում եմ, որ մեծ կինա։ Դե նենց գրեց, ինձ դիմեց, որ ինձ թվաց մեծ կինա։ Արսեն ջան, այն որ սենց մի հատ բառ կա ռուսերեն, ասում է патовая ситуация, հա։ Այսինքն, տես, ես նորից եմ կրկնում, 7 տարի արուններս խմում են այս ընդդիմությունը, չէ, բայց ես կյանքում չեմ ուզենա մեկի մատը փուշ մտնի, ես չեմ ուզենա մեկից մի կաթիլ արուն հանկարծ գա։ Բայց ես վստահ եմ Պուտլերի մեթոդների վրա, վստահ եմ։ Ուստի, եթե անգամ այս Փարաքյարի պատմությունը ինչ որ ընտանեկան կենցաղային բազար ա եղել, վրեժխնդրություն ա եղել, բայց Պիծերինը հաստատ կենցաղային չէր, ու այս երևույթը, որ կատարվեց Պիծերի հայկական հյուպատոսարանում, ինձ էսի ազդակ էր։ Ինձ համար սա ազդակ էր, որ հայերը Ռուսաստանի շատ զգուշ պետք է լինեն, շատ։ Ինչքան էլ դուք այլանդակ լինեք, դուք մեր հայն եք, զգուշ եղեք։ Ու Հայաստանի բոլոր քաղաքական գործիչներին կոչ եմ անում զգուշ լինեն, որովհետև մենք մոտենում ենք արդեն նորից ընտրություններին, ռուսի վժոցը դուրս է գալիս, ու եթե դու կենդանուն դեմ ես տալի պատին, ինքը ամեն ինչի սպասողն է, ասենց ասեմ, հա։ Հիմա Պուտլերը նման վիճակում է գտնվում, նենց որ զգուշ եղեք։ Ուրիշ ասելիք ունե՞ք, տղեկ ջան։ Մերի ջան, եթե Արսենը թույլ տա, ես ասեմ, տես, ես իհարկե այս եթերի ժամանակ այսօր ասացի, որ պատկան մարմինները ինչ որ տեղեր կա թուլանում են կամ ինչ որ ներսում հարցը չեն լուծել, չեն ուզեցել լուծել, եւ երբ որ ասում եմ պատկան մարմին, ի նկատի չունեմ վարչապետին կամ ազգային ժողովին, ասենք դատախազություն։ Բայց շատ հարցեր կա, որոնք լուծել են։ Այ օրինակ շատերը չգիտեն, սենց ասում գնում, այ օրինակ դուք գիտեք, որ մի ամիս առաջ կանխվել է Արամ Սարգսյանի սպանությունը։ Հա։ Ու այսօր դատարանի մոտ ես տեսա ծղծղոցը ոմն դիցուհու, լրիվ աննորմալ։ Հա մի հիվանդ էլ էտա։ Մի խոսքով, մի բան ասեմ, նայ, երբ որ ուզում են օրինակ Արամ Սարգսյանը ՔՊ-ական չի, էլի ընդդիմադիր է, բայց Արամ Սարգսյանին ուզեցել են սպանել։ Բայց հները չկան, ոչ մեկ չելավ ասի, ինչ եք անում։ Կամ ասենք Նիկոլի կամ ընդդիմադիր նորերից են սպանում, էս ով անում, ինչ ա, ցենզուր չկա։ Բայց հիմա ասում են Նիկոլը սրան սպանեց, նրան սպանեց։ Հարկ է լինել ես, այս մի սպանությունը որ եղել է, սա էլ պիտի կանխվեր։ Ես համաձայն եմ, ես ասել եմ, որ սա էլ գալիքներն էլ պիտի կանխվի, բայց լիքը կանխվել է։ Այդ հենց օրինակը Արամ Սարգսյանը ինքը փոքր մարդ չի, եթե քաղաքական սպեկտրում վերցնես, Արամ Սարգսյանը շատ ավելի մեծ է, քան թե Վոլոդյան, որը սպանվել է, համայնքապետ։ Արամ Սարգսյանը երկրի մակարդակով։ Ու կանխել են։ Նռնակն էլ են բռնել, իրան էլ են բռնել, իրա սխեման էլ են բռնել, որ գնացել է գրասենյակ, ստուգել է, ինչ ա արել։ Մի խոսքով, ու այտենց վարկածներ շատ կա, որ նույնիսկ նորությունները չեն տրամադրել, որ ինչ որ բան է կանխվել։ Աշխատում է սիստեմը, բայց աշխատում է որոշ սեգմենտում, որոշ տեղեր թուլացում են, որովհետև կլանային սիստեմն է այնտեղ։ Փարաքարում կոնկրետ Ում գնաս, այնտեղ մտնես, ասես, այդտեղ ինչա կատարվել, սաղ էլ գիտեն, ոչ մեկ ձեն չի անում, ասում է, ես ու գործ տվող չեմ այդ մասին։ Հետո ասում է, չեն խախում, բայց իրանք գիտեն, բայց իրանք ոչ մի բան չեն անում։ Նույն բանը Գյումրիում, այդ կլանային սիստեմների մեջ, այնտեղ էլ է հիմա տեղի ունենում։ Ու նույն դինամիկան, որը Երևանում է, այնտեղ է տեղի ունենում։ Ես նորից ուզում եմ ուշադրությունը դատախազության, ՆԳՆ-ին, ոստիկանության ուղղել այդ կողմի վրա, ուշադիր եղեք։ Իմ ինֆորմացիայով գալիք օրերի, նույնիսկ կարելի ասել ժամերի ընթացքում կարող է զարգացումներ լինեն։ Կանխեք, մի թույլատրեք, որովհետև առաջի փուլը անթույլատրելի լինելու, արդեն թույլատրված է, եւ վաղ թույլատրվեց, երբ որ այդ բերեցիք նորից այն հնին, թույլատրեցիք, որպեսզի այդ քաղաք մտնի եւ կառավարի։ Ու հիմա դա շարունակվելու է։ Պատկան մարմիններին հղում ես եւ մյուս թևին էլ, քրեական աշխարհի պարագլուխներին ամենայն հարգանքով։ Սպանությունները, տարատեսակ այդ հանցագործությունները վերահսկեք, վերահսկեք եւ թույլ մի տվեք։ Այսքան բան, Մերի ջան։ Արսեն ջան։ Մերի ջան, ես կիսում եմ Էդվինի մտքերը, միանշանակ ճիշտ է Էդվինը, պետքա բավականին զգուշ լինեն, զգոն լինեն ու հատկապես ընդդիմադիր հայացքներ ունեցող գործիչները, որովհետև միայն իրանց նմանատիպ իրավիճակներում պահելու ձևով հնարավոր է Հայաստանի իշխանություններին սևացնել։ Սրանց նպատակը, իսկ ներսի նպատակը, ներսի այդ 5-րդ շարասյան նպատակը նաև նա է, որ Նիկոլ Փաշինյանին նույնացնեն իրանց, որովհետև իրանց ժամանակ եղել է այդ քաղաքական սպանությունները, մենք ոչ մեկս չենք մոռացել ինչեր են արել, ինչեր ա, ասենք մարդը բարև տալու համար զուգարանում սպանել են։ Մարդը էլ ասել է պրիվետ ռոբ, իր դասընկերը զուգարանում այնքան են ծեծել, մահացել է։ Այդ ձևի կամ խոսքի բիզնեսմեն եկել է, բիզնեսը դրել է, այնքան են իրան նվաստացրել, կտանքների ենթարկել, վերջում տկլորացրել ուղղակի Սևանի տրասի վրա, մարդը կորել է հետո, չեն իմացել։ Ասենք նմանատիպ իրավիճակներ շատ ա եղել։ Հիմա իրանք ուզում են, քանի որ չկա Հայաստանում նման բաներ, ուզում են որ լինի, որ Նիկոլի կառավարման ժամանակ, այն ինչ իրանց ժամանակ եղել է, լինի Նիկոլի ժամանակ։ Նաև դրա փորձը գիտես որն է։ Դրա փորձը նաև այն էր, որ ազգային ժողովի դիմաց, երբ որ հավաքվել էին ու հարձակվեցին ոստիկանների վրա, ոստիկանները ուժ կիրառեցին, այն որ մի հոգի լուսաձայնային նռնակը վերցրել էր ձեռքի մեջ ու պայթել էր, ձեռքը վնասվել էր, արյուն թափվեց, աղմուկ հանեցին, բան։ Այսինքն սրանք ամեն ինչ անում են, որպեսզի Նիկոլին կպցնեն արյունոտ ղեկավարի պիտակը։ Ոնց որ կա, օրինակ, Սերժի վրա, ոնց որ կա Լևոնի վրա, ոնց որ կա Քոչարյանի վրա, բայց դա իրանց չի հաջողվելու, իրանց չի հաջողվելու այն հույսով, որ Հայաստանի Հանրապետության ուժային կառույցները կեռապատկեն, կքառապատկեն իրենց հնարավորությունները ու շատ արագ կկանխեն այն ռիսկերը, որը որ հնարավոր է տեղի ունենա, կկանխեն այդ ռիսկերը, թույլ չեն տա, որ հետագա զարգացում ապրի այդ ամեն ինչ, Մերի ջան։ Ես էլ ավելացնեմ, որ եկեք չմոռանանք, թե ինչ են կանխել մեր ուժայինները, հա, այդ նույն տերորը, որ ուզում էին անեին այդ քահանաների հետ միասին sense պայմանավորված մեքենաներ պետք է շուռ տային, վառեին, չեմ անում, ինչ անեին, արյուն պետք է թափեին, էդի կանխվել է։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, եթե նման քայլի գնացող մարդ լիներ, հենց պատերազմից հետո կսկսեր սաղին բնաջնջելը։ Բայց իրա տուն մտան, ամենասրբապիղծ հայհոյանքներով առավոտից իրիկուն վերցրին տրին։ Ոչ տղուն են հանգիստ տալի։ Մինչև հիմա Աշոտը, ասենք, որ ասում եմ, ниже травы, тише воды, չգիտի որտեղ գնա այդ տղեն աշխատի, որ իրան հանգիստ թողեն, էլի ինչքան պրոստիտուտկա կա շլվարով, նստած Աշոտի կա քննարկում։ Նիկոլ Փաշինյանը այդ մարդը չի ու չի էլ լինի, նրան ինչքան էլ դաճես, ինքը նման քայլի չի գնա, բայց որ այս պահերը սենց կարան բերեն հենց իրանք, իրանց մարդկանց, սատկացնեն ու անունը դնեն, որ Նիկոլ Փաշինյանն արել, իբր թե սևացնեն, դա չի ստացվի, որտեվ անողը 7 տարվա մեջ կաներ, էլի։ Ժողովուրդ ջան, իրոք Ռուսաստանի պահով շատ անհանգստացած եմ, այս չակերտավոր ինքնասպանությունը ինձ շատ շատ մեծ ազդակ էր ինձ համար։ Հուսամ Ռուսաստանի հայերը խելքի կգան, կհասկանան, որ իրանց միակ հանգրվանը, միակ պաշտպանվելու տեղը իրանց սեփական պետությունն է։ Հուսամ, որ կշտապեն նման որոշումներում, որովհետև ես իրոք շատ անհանգստացած եմ ու նորից եմ կրկնում, կապ չունի, ով եք, ինչ քաղաքական հայացքներ ունեք, կարող է դեմս կանգնեք, մի հատ ձեր մրթին դնեմ բոքսով, բայց ես չեմ ուզենա, որ ձեր մազը ծռվի առավել ևս какой-нибудь Պուտլերի ձեռով։ Մերի ջան, իմ կողմից որպես այս առաջին թեմայի ամփոփում, այդ քո ասած այնքան ճիշտ էր, ես կուզեի քո ասածին, գիտես ինչ ավելացնեի, փաստ ու կարծիք էլի ավելի շատ։ Ես չեմ բացառում, որ հենց այս տրամաբանության մեջ Սամվել Կարապետյան իր փրկությունը գտել է ԱԱԾ մեկուսարան։ Հա, 100%։ 100%, Արսեն ջան, ես ասում եմ, այն ժամանակ ա եկել, որ ինքը բոլորին քերթում է, հերթով սկսել է։ Բոլորին վերացնում է, փողերն էլ վերցնում է։ Ես ոչ կասկածում եմ, որ Սամվել Կարապետյանը այդքան փող ունի, ունեմ հիմքեր այդպես կասկածելու։ Ինչ էլ որ ունի, ես հա ձեռից կվերցնեմ, սիրուն։ Այո, իր կյանքը ստեղ փրկվել է, ես էլ եմ այդպես կարծում ու մտածում եմ, որ մնացած մեր տղերքը, որոնք ծառայել են իրան, թող զգուշ լինեն։ Կապ չունի, շունգել ով եք, զգուշ եղեք, իմ համար դա մեծ ցավ կլինի, որ դուք գնաք շունուգելի փայ։ Ձեր երկիրը ձեր միակ հանգրվանն է, ձեր միակ տեղն է, որտեղ դուք կարող եք պաշտպանվել, ձեր կյանքը փրկել, թեկուզ եւ ասել Արսենի ԱԱԾ-ի պատվալում, ավելի լավ ԱԱԾ-ի պատվալում, քան ասել այդպես լեշերները փռված լինի։ Ուրիշ թեմա ունեք, տղաներ։ Կարճ ամփոփենք, ուրիշ թեմա էլ անցնենք։ արդեն ավարտենք, նկատի ունեմ ուշ ենք մտել եթեր, դրա համար եմ ասում, էլի։ Բերեք, ավարտենք սենց, Մերի ջան։ Ես իմ YouTube-յան էջով մի 15 րոպե նոր հələ բան կանեմ, մի հատ թեմա կա, բայց եթե ցանկություն ունենաք, կարող եք YouTube-ով ինձ միանալ։ Թեմա շատ կարճ ուզում եմ այստեղ խոսենք։ Մեր ժողովրդի սովորության մեջ կա ձևականությունների հետևից ընկնելը, հա։ Մասիս սարի պեչատի պահով, այդ կնիկի պահով ինձ անդադ հարցնում են։ Ես գտնում եմ, որ կնիկով չի որոշվում Մասիս սարը իմն ա, թե իմը չի։ Ես ծնվածս օրվանից Մասիս սարը իմ էս սրտում ա, ու սրտում էլ կմնա։ Ես ամեն առավոտ բարևում եմ Մասիս սարը, ուզեն թե չուզեն թուրքերը, բայց պետականորեն Մասիս սարը մերը չի, ուստի ես գտնում եմ, որ ոչ մի տեղ էլ պետք չի նա լինի, նա թող դառնա մերը, այն ժամանակ թող լինի։ Ասենք, չի կարելի, էլի, սենց, այդ նույն բանն ա, Էդվին ջան, որ օդու բլթցնես, էլի։ Ասենք, քոնը չի կորցրել ես, պազորը պրիզնատ չես գալի, կնիքի վրա ես նկարում, իբր ինչ, կնիքի վրա գրած էր Մասիս սար կամ գրած էր Արարատ, երկու հատ բուրգի նման սար էր, չէ՞։ Բայց գրած էր Արարատ, հա։ Չէ, ասենք նկարների, սիմվոլների, ինչ որ բաների հետևից ընկնելով, երկիրը տուրիտ եք անում, չի կարելի։ Բաներ կա, որ պետությունը իրավունք չունի անելու։ Բաներ կա, այո, մենք կարող ենք ելնել, խոսել, մերն ա, բան, սենց արտահայտվենք, բայց հաշվի առեք, որ մյուս կողմը, այն ժողովուրդը, որ առավոտից իրիկուն ասում է Երևանը մերն ա, այն որ ասում է Սյունիքը մերն ա, մենք շատ ծանր ենք տանում դա։ Բա նրանք էլ են ծանր տանում։ Ասենք մենք ինչ ենք ուզում։ Դարերով այս սենց կռվենք, դարերով այս սենց թուր թվանք անենք, արունակ համլնենք, հա։ Հա, իմիջիայլոց են դաշնակ են ակնոցներով են կերած խմած պատգամավորուհին որ կա։ Արծվիկ Մինասյանի աղջիկն ա, ով ա, են Չաղոն։ Իր աղջիկը, չէ՞։ Անունը ինչ ա, Քրիստինե Վարդանյան ա, ինչ ա։ Էդի սաղի աղջիկն էլ ա։ Էդի այն բանին այն որ Սերժին սենց բարև էր տալի, այն ուսիկավորին։ Հա, այն որ թաթիկ այս սենց էր պահում։ Բանա, անունը ինչ ա, Քրիստինե Վարդանյան էր, չէ՞։ Ասում ա ձեր լավ ապրելու համար, հələ տես ինչ ա ասում։ Ձեր լավ ապրելու համար, ասում ա, ուրանում եք Մասիս սարը։ Ձեր լավ ուտել խմելու համար ուրանում եք вообще մեր հայրենիքը, մեր գերիներին տռփս սենց։ Մի հատ հարց եմ ուզում տամ, էլի։ Աղջիկ ջան, դու կարող ես բանը քիչ ես ուտում, էլի, ասենք դու լավ կյանքի համար չես էլի քաղաքականություն մտել, կամ մինչև հիմա քո պապաները, ասենք, վատ են կերել, հա, որ սենց նստել ես ժողովրդին, ուզում ես ասես սոված մնացեք, մատները ծծեք, հա, գնացեք զոհվեք, մեռեք, բայց լիշ բե այդ Մասիս սարը լինի կնիկի վրա, հա։ Մի րոպե կներես, էլի Մերի ջան, հազար ներողություն, էլի։ Այդ որ տենց Մասիս սարի կռիվ են տալիս այդ դաշնակները ու իրանց, չգիտեմ, սատելիտները, չգիտեմ ովքերը, էլի։ Մի հատ թող մի հատ ելնեն, մի հատ ժողովրդին բացատրեն։ Այդ Նիկոլ Փաշինյանն ա Մասիս սարը տվել Թուրքիային, թե դաշնակներն են ստորագրությամբ Մասիս սարը հանձնել Թուրքիային։ Ստորագրությամբ Մասիս սարը։ Այո, Մասիս սարը դաշնակները ստորագրությամբ հանձնել են Թուրքիային։ Թող էլ մի հատ ելնեն պարզաբանեն։ Նիկոլ Փաշինյանն ա Մասիս սարը հանձնել Թուրքիային, թե դաշնակ, երբ որ Մասիս սարը դաշնակները հանձնել են Թուրքիային, Նիկոլ Փաշինյանը ծնված չի եղել։ Նիկոլ Փաշինյանը ծնված չի եղել։ Այսօր հազար ներողություն էլի, նյաքը կերել են, եկել են էդ իրանց նյաքը կերած, ուզում են հայ ժողովրդով մարսեն, չեն կարա մարսեն։ Ժողովուրդը շատ լավ հասկանում է սրանք ինչ են անում։ Սրանք անում են այն, ինչ որ ռուսը ուզում է անի։ Ռուսը Մասիս սարը մտցրել է հայ ժողովրդի ենթագիտակցության մեջ որպես սրբություն, ու այդ սրբությունը որպես քաղաքական գործիք օգտագործում է Ռուսաստանի շահերի համար։ Ու Մասիս սարը միայն կնիքի վրա չի, Մասիս սարը նաև Հայաստանի Հանրապետության զինանշանի վրա է, գերբի վրա է։ Ինչի մասին է խոսքը։ Ու ոչ միայն Մասիս սարը, ու առհասարակ ինչու Մասիս սարը, որովհետև յուրաքանչյուր հային, որոնք ապրում են Հայաստանի Հանրապետության տարածքում, նույնիսկ Սյունիքից տեսանելի է Մասիս սարը։ Ու ամեն անգամ տեսնելուց մեզ սովորացրել են, որ Մասիս սարը երբ որ տենում ես, պետք է ողբ ապրես։ Մասիս սարը մեզ պետք է հիշեցնի ցեղասպանություն։ Մասիս սարը մեզ պետք է հիշեցնի միշտ ողբ։ Ու այդ սարը մենք սարքենք սուրբ։ Մասիս սարը մերն ա եղել։ Մասիս սարը եղել է Արևմտյան Հայաստանում։ Չկա մի հայ, որ չիմանա, որ Մասիս սարը եղել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Ու ոչ Եվ այդ սուվերեն տարածքը, եւ այդ սուվերեն տարածքը սուվերեն տարածք չի հիմա հայ հեղափոխական դաշնակցության ստորագրությամբ Թուրքիային հանձնելու արդյունքում։ Թող ելնեն ժողովրդին պարզաբանեն։ Խի են իրանք Մասիս սարը հանձնել Թուրքիային։ Ու հիմա խի են ժողովրդի քաղաքական տերորի ենթարկում Մասիս սարը Հայաստանում չլինելու, նաև Նիկոլ Փաշինյանը ու իր քաղաքական թիմին մեղադրելով, որ Նիկոլ Փաշինյանը ուրացավ բանը Մասիս սարը։ Այ քեզ ապուշություն, դեբիլների քառակուսի են դրանք, ուրիշ ոչ մի բան։ Ջան, Մերի ջան, մի բան ասեմ էլի։ Տեսեք, Մասիս սարը բոլորը սիրում են։ Ես այտենց հայ չգիտեմ, որ ասի ես չեմ սիրում կամ չեմ ընդունում որպես Հայաստանի սիմվոլ։ Բայց սենց մի հատ հազար ներողություն էլի, հազար ներողություն։ Մի հատ լավ ընկեր ունեմ, լավ բաներ է մեկ-մեկ ասում։ Հաճախ չէ, բայց մեկ-մեկ ասում է։ Ասում է, այն ապարատը, որ քեզ ունես, որ երեխա ունենաս, բան անես, այտենց մի հատ ապարատ ունի, էլի։ Հա, ասում է շատ լավ բան է, որ դու էդի ունես։ Ասում է, բայց չի կարելի այդ ապարատը Արցախ մարդկանց աչքը կոխել։ Այսինքն, եթե մենք մեր Մասիս սարը ունենք ու իրան սիրում ենք, չի նշանակում, որ Մասիս սարը ամեն տեղ պիտի տանենք, կախենք ու խփենք։ Իմաստ պիտի ունենա։ Եթե երկրի մասին է խոսքը, երկիր մտնելու դուրս գալու, դու Թուրքիայի տարածքում կամ ուրիշ երկրի սարը չես դնում քո պետական սահմանի ներս գալու սիմվոլի վրա։ Ես էդի պատկերացնում եմ։ Բայց դու Մասիս սարը մեծ հաջողությամբ կարող ես դնես, այլ օրինակ քո քաղաքական գերբի վրա, քաղաքական պարտիայի գերբի վրա։ Օրինակ, երևում է հայասպան դաշինք։ Մասիս արդ չկա, տեսնում եք, չեն սիրում իրանք ուրեմն Մասիսը։ Սերժիկն է, այստեղ էլ ցույց տամ, Սերժիկի գերբն է, նայեք, տեսնում եք, Ադոլֆ Հիտլերի արծիվն է, մի խոսքով, այստեղ Մասիս սար չկա։ Դաշնակների գերբը Մասիս սարի համար կռիվ են անում, հələ սրանց գերբը նայեք, Մասիս սարը ուր է։ Բարա դուք այդքան Մասիս սարը սիրում եք, սիմվոլն է Հայաստանի, հայ ազգի սիմվոլն է, ուր է Մասիս սարը։ Ուր է։ Մասիս սարը ուր է դաշնակների գերբի վրա։ Հիմա մի հատ հետաքրքիր բան ցույց տամ քեզ, Մերի ջան, երևի երբևիցե դրա մասին չեք մտածել, չեք նկատել։ Նիկոլ Փաշինյանի գերբը ցույց տամ իր քաղաքական ուժի։ Խնդրեմ, Մասիս սարը դուք տեսնում եք։ Այո։ Մասիս սարը, խնդրեմ, քաղաքական պայմանագիր կուսակցություն։ Մասիս սարը իրանց գերբի վրա է։ Դուք գիտեք ինչ է իրանց գերբի վրա։ Որ իրանք Արարատը իսկապես համարում են իրանց սարը, իրանց քաղաքական ուժի սարը։ Բայց իրանք հասկանում են, որ այդ սարը, օրինակ, չեն տանում կախեն զուգարանում, չեն տանում որոշ տեղեր պեչատի վրա դրեն, որը վնաս կտա Հայաստանին։ Տեսեք, երբ մենք խոսում ենք Մասիս սարի մասին, Անի մասին, այնտեղ էս ինչ կա ղարսը, էսի հենի դաշնակների գործունեությունը մենք շատ լավ գիտենք։ Մինչև հիմա մենակ տվել են, պրավալ են տվել։ Սերժիկին էլ ենք լավ ճանաչում, Քրչարյան Ռոբերտին էլ ենք ճանաչում, մնացածին էլ ենք ճանաչում։ Հիմա մնում է մենք հասկանանք, որ Մասիս սարը սիրելը առնվազն պիտի լինի քո քաղաքական կուսակցության գերբի վրա, որը Նիկոլը վերցրել դրել է իր գերբի վրա, ասում էսի Մասիս սարն է, քաղաքացիական պայմանագիր։ Ու այ որ ասում ասելով չի, գործով է, խնդրեմ, էս էլ գործը։ Բայց սա էլ մի կողմ թողնենք։ Ասենք, եթե չլինի քաղաքացիական պայմանագրի գերբի վրա Մասիս, էլի խնդիր է, խնդիր չի։ Մասիս սարը Հայաստանում, ես որ գալիս եմ Հայաստան, սենց հայացքս որ բարձրացնում եմ, երկու բան եմ տեսնում Երևանում ամենայն դեպս։ Տեսնում եմ երկինքը եւ տեսնում եմ Մասիս սարը։ Ու Մասիս սարը Հայաստանի կողմից ավելի սիրուն է, քան հենց Թուրքիայի մյուս կողմից։ Թեկուզ եւ մեր հողի վրա չի, Մասիս սարը իմ սարն է, ես սիրում եմ այդ սարը։ Ես այտենց հայ չգիտեմ, որ չսիրի ու չընդունի որպես Հայաստանի սար։ Բայց նորից եմ ասում, այդ սարը ունենալը լավ բան է, բայց չի կարելի տանել սարի աչքը կոխել։ Իր տեղը ունի, ժամանակը ունի։ Եվ սրանք նորից սրբապղծությամբ են զբաղվում այդ Մասիս սարը շահագործելով ու ասելով, թե Նիկոլ Փաշինյանը չի սիրում այդ սարը։ Նիկոլ Փաշինյանը տարես սարը դրել է իր գերբի վրա։ Ձեր սարը ուր է։ Մասիս ուր է ձեր քաղաքական գերբի վրա։ Ինչի չկա։ Դաշնակներին ուղիղ հարց։ 100 տարի առաջ դրել եք փետուր եք նկարել, ինչ եք, Մասիս սարը ուր է։ Ու բերեք այսքանով եզրափակենք արդեն։ Ես Մասիս սարի մասով մի բան էլ հիշեցնեմ։ Ուրեմն ես այդ քաղաքական անբարոյականներին ուզում եմ հիշեցնել մի շատ կարևոր փաստ։ Ուրեմն երբ որ Հայ հեղափոխական դաշնակցությունը կոալիցիոն կառավարման մաս էր կազմում Սերժ Սարգսյանի հետ, ուրեմն այն ժամանակ հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտական հարաբերություններում մեծ ձևի ձևակերպում կար, եթե հիշում եք, հայ-թուրքական արձանագրությունները ստորագրելուց հետո, հա, այն որ Էդվարդ Նալբանդյանի թշիկներից քաշում էին, համոզում էին, որ մտել էր զուգարանում, պահկվել էր, որ չէր ուզում ստորագրել, էլի, մի կերպ բերեցին ստորագրել տվեցին։ Ուրեմն, երբ որ Թուրքիան Հայաստանի հետ Հայաստանում Երևանում ֆուտբոլ պետք է խաղար, Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի հավաքականի մարզաշապիկների վրայից Սերժ Սարգսյանը դաշնակների լուռ համաձայնությամբ հեռացրեց Արարատ լեռը, լոգոն, որը որ կար բոլոր ֆուտբոլիստների մարզաշապիկի վրա։ Բա ուր էին այդ տականքները այն ժամանակ։ Այն ժամանակ հայրենասեր չէին, նոր դառան հայրենասեր, թե այն ժամանակ հայրենասեր էին, հիմա չգիտեմ ինչ են։ Չէ, չէ, Արսեն ջան, այն ժամանակ կողմը լալով թեմ էին, թեմը լալով կողմ էին։ Հա, այդ տրամաբանության մեջ կլինի։ Կողմ լինելով որ հող չտան, հող են տվել, եւ հող չտալով հող տվել են էլի։ Մի խոսքով դրանց քաղաքական դեմ էին, դեմը լալով կողմ ենք։ Ես մի հատ բան եմ ուզում հարցնեմ, այդ նույն հին ղեկավարները, որ եղել է ժամանակահատված, որ հանել են այդ Մասիս սարը այդ կնիքից, դաշնակները այդ ժամանակ ուր էին։ Չեն եղել այդ ժամանակ։ Այդ կնիքը 2005 թվականին չի եղել, մինչև 2005 թվական, այսինքն Քրչարյան Ռոբիկի տարիներին այդ կնիքի վրա Մասիս սար չի եղել, ապացույցները կա, ես տեղադրել եմ իմ էջում։ Այդ ինքնաթիռ ա եղել։ Տարիներին են ինչ որ տեղադրել, բանն էլ, դա էլ հստակ ասում եմ, այդ պատճառը եւ որ ասում եմ հրամանը որ տեղադրեն, էլի Կրեմլից եւ Մոսկվայից։ Մենք շատ հստակ տեսնում ենք, երբ որ Թուրքիայի հետ մեր հարաբերությունները ուզում են լավանա, Մոսկվայում ինչ որ սկսում են Մասիս սար սիրել, հայոց ցեղասպանության մասին են խոսում ամեն օր հեռուստատեսությամբ։ Տեխնոլոգիա է, չէ՞, օգտագործում են, որ ասում ես հայերին 1000 անգամ խաբել ենք, բերեք մի անգամ էլ խաբենք։ Բայց սրանք արդեն չգիտեն, որ այնքան են խաբել, որ հայ ազգը արդեն խաբվելու ի վիճակի չի։ Այո։ Դա մի հատ sense ես անում, հասկանում եմ, որ իրան խաբում ես, ուզում ես խաբես ու չեն կարողանում խաբեն։ Բայց իտոգում Մերին ջան, գիտես թե են իրանք սենց շարունակում սենց մանիպուլացնելը, պաթոսախեղդանելը, նկարներով սենց սրտի լարերին կպնելը, է որովհետև ժողովուրդը տրվում է։ Որովհետև իրանց տրամաբանությունը եղել հետևյալը, հայ ժողովրդին որքան շատ ողբի մեջ դնեն, այդ ողբով հայ ժողովրդին ավելի հեշտ կառավարեն, քանի որ հայ ժողովուրդը էմոցիոնալ ազգ է, հայ ժողովրդի ընկալումները բոլորովին այլ է, մենթալիտետը այլ է, ավանդույթներն այլ է, մշակույթն այլ է, եւ այդ մշակույթում մտցնելով ողբը հնարավոր է հայ ժողովրդին կառավարել այնպես, ինչպես կբխի Ռուսաստանի շահերից։ Հա, ուրիշ բան էլ կա։ Ստորացել են, էլի, ասենք, այդ մտածելակերպը։ Փոքրուց Երբ որ 30 տարի Հայաստանը թալանում էին ու այնպես էին անում, որ անգրագիտություն տիրեր, Ու հազար ներողություն, բայց դա իսկապես այդպես է։ Հայաստանում 30 տարի կրթական մակարդակը եղել է շատ ցածր ու միտումնավոր, ոչ միայն կրթականը, փողոցները չեն սարքել, ամեն ինչ արել են, որ Ռուսաստանից վատ լինի, որ մենք չոքեչոք գնանք Ռուսաստանին, ասենք, գիտեք ինչ կա, բերեք մտնենք ձեր միութենական երկիր, որ գոնե մի քիչ մեզ բանման տաք։ Ու կրթությունը սա միտումնավոր է արվել, կրթական մակարդակը եղել է շատ ցածր։ Այն դրա համար է, որ հիմա որ ասենք ժողովրդի հետ հասարակ խոսում ես, ասում են 90-ականներին դպրոց է գնացել, ասում է մեր ժամանակ կրթությունը գիտես ինչ լավ էր, Մեսրոպ Մաշտոցի նկարը առաջի դասարանի գրքի մեջ էր։ Ու դա ասում է 90-ականներին դպրոց գնացած է, որ այն պարագային, որ 90-ականներին Հայաստանում, 90-ականներին, 2000-ներին Հայաստանում երբ մի հատ խելքը գլխին դպրոց չի եղել։ Հազար ներողություն, բայց ես փաստ եմ ասում, որովհետև այդ դպրոցը ով ա տեսել, ես ուզում եմ հասկանալ, Մեսրոպ Մաշտոցի նկարը ով ա տեսել, ես հարց եմ տվել, իմ չաթում ոչ մեկ չկարողացավ պատասխանի։ Այդ մարդու դեմքը, ասենք, որ նկարած ա, չէ՞, Մեսրոպ Մաշտոցի։ Ասենք, ինչով եմ ես վստահ, որ դա իր դեմքն է, էլի, կներեք, էլի։ Արդեն քանի տեղ այս հարցը տալիս եմ, ոչ մեկ ինձ չի պատասխանում։ Դա իրական նկարը չկա, ուղղակի պատկերացում, հա, մի շատ նկարներ կան, ուղղակի ինչ որ արվեստագետներ պատկերացրել նկարել են։ Որովհետև ես գրադարանի աշխատողի հետ մեր չաթում զրուցում էինք այդ մասին, ասում եմ, Մերի ջան, այդ նկարը պետք է լինի, որ երեխայի մեջ տպավորվի։ Ասում, տպավորվի ինչ։ Այդ մարդու դեմքը, այդ մարդու դեմքը ես չեմ տեսել, ոչ մեկ չի տեսել։ Այդ աբստրակտի պրոստը նկարել են մոտավորապես, Մեսրոպ Մաշտոցը ոնց կարար լինել։ Ասենք, ինչը պետք է տպավորվի։ Որ հայոց լեզուն իրանից ահավոր մեծ գաղափար է ներկայացնում, քիմիա է ներկայացնում, աստղադիտարան է ներկայացնում։ Այ դա թող տպավորվի իմ դպրոցի աշակերտների ուղեղում, սրտում, հոգում, այլ ոչ թե ինչ որ նկար։ Նկարը այդ նույն Մասիս սարն է, այդ նույն նկարն է Մեսրոպ Մաշտոցի։ Այսինքն ժողովրդիս ուղեղը լցնում են, որ նկարն է կարևոր։ Ա նկարը չի կարևոր։ Գալիս է ինձ էս գրում է մեկնաբանություն, որ ես թրքասեր եմ, թրքամետ եմ, ինքը լատինատառ է գրում, ես հայատառ եմ գրում։ Ինքը Մեսրոպ Մաշտոց պաշտող անասուն է, բայց մի հատ հայերեն բառ չի կարող գրել։ Էդվին ջան, աբսուրդի ժանրից։ Ոչ ինքը, ոչ իր ընտանիքը, բայց ինքը նկար է գզում, ախպեր։ Մերի ջան, էդի իր պատճառը ունի, դե ես հասկանում եմ, ես ինքս էլ հիշում եմ, երբ որ փոքր էի, այդ հայերեն տառերի այդ բանը որ կարդում էի, դա Մեսրոպ Մաշտոցի նկար կար։ Դա խնդիր չի, ես իմ համար ասենք հաճելի է, որ այդ նկարը լինի, բայց հարցը դրանում չի։ Հարցը նրանում է, որ նկարը ինչ որ նկար լինել կամ փոխել ուրիշ նկար կամ ինչ որ բան հանել դնել, սարքում են քաղաքականացնում են ու սարքում են հակահայ ինչ որ շարժում։ Առաջի դասարանի երեխան, որ պետք է գնա տառ սովորի, ասենք կարդալ չգիտի, ասում են սա Ա է, սա Բ է, ասում են մի քանի ամիս, մի տարի տևում է, որ սկսում է տառերը իրար կպցնել, բառեր կարդալ, բան, ասում են ինչի ինֆորմացիա չկա Մեսրոպ Մաշտոցի մասին այբբենարանում։ Ասենք երկու թերթ գրեք, ով է, ինչ է բան։ Ո՞նց է կարդալու։ Դե դա չի կարա կարդա, ասում են դե то ծնողը կարդա, ասում եմ այ ընկեր ջան, որ ծնողը կարդա, ինտերնետ կա, բան կա, QR կոդ են դրել, ասում է ծնող կա հեռախոս չունի, փող չունի հեռախոս առնի։ Լրիվ բան էլի, դրել են ես իմ ինչ աֆրիկական ինչ որ ջունգլի տեղ Հայաստանը մարդիկ հեռախոս չունեն, ես ինչ են անում։ Մերի ջան, նայ, Հայաստանում կրթությունը եղել է շատ վատ։ Ու դրա փաստը նրանում է, որ եթե 90-ականների, 2000-ների կրթություն ես ունեցել, ինչ որ դիպլոմ ես ունեցել, գալիս ես Եվրոպա չեն ընդունում։ Աշխարհի ամենալավ համալսարանները, Cambridge, Harvard, Harvard, Ամերիկայում, Եվրոպայում։ Ու հենց բանը դրա մեջ է վատը, որ մարդու հետ խոսում եմ, ասում եմ, այ ինչ Harvard, ինչ Cambridge, ինչ Եվրոպա, ասում եմ, Հայաստանում եղել է աշխարհի ամենաուժեղ կրթությունը, ասես մեծ-մեծ խոսալով բան, ինքը դպրոց է գնացել, այդ կրթությունն է ստացել, իր համար դա աշխարհի ամենաուժեղ կրթությունն է, բայց աշխարհը չի ընդունում այդ կրթությունը։ Աշխարհի ոչ մի բարեկեցիկ երկիր 90-ականների, 2000-ների դիպլոման Հայաստանի չեն ընդունում։ Բացի նրանից, որ ուժ չունի, ասում են, «Էդի դու առածել կարող լինես, համատարած ծախում ենք դիպլոմա տենց»։ Մի խոսքով, կրթություն մերը, որը չի եղել, դեգրադացվել է, հիմա փորձում են եվրոպական ստանդարտներով, փորձում են մակարդակի բերեն։ Ու այդ գրքերը, որ սարքում են, դա իրանք չեն որոշում, ասենք օրինակներ կան տարբեր տեղերից, ընդօրինակում են ու սարքում են։ Ու դա թույլ է տալու, որ մեր երեխաները ապագայում, որոնք կուզենան բարձր կրթություն ստանան, գնան Harvard, Cambridge, Groningen-ի համալսարան եւ տարբեր տեղերում սովորեն եւ վերադառնան Հայաստան, որովհետեւ այնտեղ լավ է լինելու վիճակը։ Գնալու են սովորեն, այդ բոլոր այդ իմաստությունները բերեն Հայաստան։ Ուղղակի այդ տարիների սովորածներին չես կարող ապացուցես։ Իրանց համար սովետի կրթությունը 90-ականներին, 2000-ներին եղել է աշխարհի ամենաուժեղ կրթությունը։ Մի էլ փորձի իրանց ապացուցես։ Ու Մեսրոպ Մաշտոցի նկարը պետք է 20 անգամ լինի այբբենարանի մեջ։ Այսքան մեծ։ Բայց հավատարիմ, ես առաջարկեցի, եթե Մեսրոպ Մաշտոցի նկարը պետք է տպավորվի առաջի դասարանի երեխու մոտ, օքեյ, առաջի դասարանի ուսուցչուհին գիտի, չէ, որ առաջի դասարանն է գալիս։ Մի հատ սիրուն մեծ պլակատ թող ճպցնի այդ պատին, ամեն առավոտ ժողովուրդը այդ երեխեքը գան դասի, տեսնեն Մեսրոպ Մաշտոցի նկարը, եթե նկարը տենց մեծ դեր ունի։ Ես հոգեբանություն, ասենք, դու գիտես, ես քրքրում եմ այդ գիտելիքը, շատ է ինձ դուր գալիս, հա։ Կներեք, էլի, տարբեր երեխա տարբեր ձև է ընդունում այդ նկարը։ Դե կներեք։ Դուք պետք է խորանաք այս հարցի մեջ, երեխաների հետ էլ, մանուկների հետ զրուցեք, մի հատ հասկանաք։ Այդ երեխան այս նկարը որ տեսնում է, ինչա զգում։ Ասենք ինքը ժպտացող դեմք չի։ Սկսենք դրանից։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ երեխան սիրի դպրոցը, որպեսզի երեխան սիրի սովորելը, ուսուցիչը առաջինը դա պետք է ներարկի երեխայի մեջ, որ երեխան սիրի գիտելիքը, որպեսզի երեխան գոբկի նման հոշոտի չեմ անում, ուտի այդ գիտելիքը։ Այլ ոչ թե նկարներով էլի երեխեքին չեմ անում, ինչ անենք։ Ընդ որում էդի Մեսրոպ Մաշտոցի նկարը չի։ Ասենք անիմաստ խոսակցություն, քաղաքականացված հիմար խոսակցություն, բայց տես, օրինակ, մի հատ ուսուցչուհի կար, տեսել եմ ռոլիկը, վիդեոռոլիկը, նակլեյկը Մեսրոպ Մաշտոցի բերել էր, երեխեքի տետրների վրա ցենց կպցնում էր, ահա, այսինքն դու սա գալիս, եթե անգամ ուսուցչուհին գտնում է, որ ինչ-որ բաց թողում կա կրթության նախարարի կողմից, ինքը ձեռնարկում է, ինչ-որ նախաձեռնում է ինչ-որ մի բան, որպեսզի այդ բաց թողումը բան անի, լրացնի, խնդրեմ, սա պետականամետ մոտեցում է, երբ որ ուսուցչուհին նման քայլի է գնում, այլ ոչ թե հելնում, վայ, դավաճան են, հեսա մեր լեզուներն են վերանալու, հեսա թուրքերեն են սկսելու խոսելը եւ այլն եւ այլն։ Ուզես լիքը տխմար հայտարարություններ ու մտքեր։ Նախարարությունը, Մերի ջան, արդեն ասել է, որ մյուս տարի նկարը վերադարձել են, դնելու է։ Դեռ չգիտենք ինչ նկար ա լինելու, կարող է մուլտիպլիկացիոն ինչ-որ նկար լինի, բայց խնդիրը լուծվելու է, նկար ա լինելու ինչ-որ։ Տես, Մերի ջան, մեր այդ ձևականությունը, այդ մեծ-մեծ մտածելը, խոսալը, բան խնդիր չի, բայց ամեն ինչին կա չափեր, չէ՞, չափ կա։ Հիմա օրինակ բերեմ։ Ես, դու, Արսենը մենք կրթություն ստացած, բարձրագույն կրթություն ստացած մարդիկ ենք։ Դպրոցել ենք գնացել, ամեն տարբեր երկրներում էլ եղել ենք։ Արսենն էլ, դու էլ, ես էլ կրթություններ ստացել ենք եւ այլն եւ այլն։ Հիմա ասես բան, Վարդան Մամիկոնյան։ Այն որ ասում ուրիշ հերոսի անուն չգիտես, չէ, որովհետեւ սա գիտեն, չէ, Վարդան Մամիկոնյանին։ Ինչ որ հայ կա, որ չգիտի, բոլորը գիտեն։ Հիմա մի հատ այդ գրքերը կարդացել են, գիտեն, ոնց մի հատ հələ մի հատ մեր հայերին հարցրեք, Վարդան Մամիկոնյանի գերեզմանը որտեղ է։ Ասենք, Մերի ջան, դու գիտես Վարդան Մամիկոնյանի գերեզմանը որտեղ է։ Ռուսաստանում։ Չէ։ Արսեն ջան, դու տեղյակ ես։ Անկեղծ ասած, չէ, Էդվին ջան։ Արսեն ջան, 3 միլիոն հայ, ավելի շատ, 11 միլիոն են հայերը, մի 7-8 միլիոն, 9 միլիոն հայ չգիտի, բայց դպրոցում կարդացել է Մամիկոնյան, Վարդան Մամիկոնյան, սա դաժե այդ կարգին կասետի այդ մասն էլ է տեսել, այդ որ ուրիշ հերոսի անուն չի, բայց չգիտեն։ Դա խնդիր չի։ Այդ մարդը որ չգիտի Վարդան Մամիկոնյանը որտեղ է թաղված, դա ոչ մի կերպ իր կյանքը չի խանգարում։ Եթե ինքը կերպ մարդ է, ինքը նորմալ կյանք է վարում ու չգիտի Վարդան Մամիկոնյանը որտեղ է թաղված, դա ոչ մի խնդիր չի, դա չի նշանակում, որ այդ մարդը հայրենիք չունի, անհայրենիք է, էս այնա։ Դա ուղղակի փաստ է, ինչ որ իմանալու բանով, որ իմանաս, չիմանաս էլ խնդիր չի։ Ու մարդիկ ինչ են անում։ Ու որոշ մարդիկ օգտագործում են սա։ Ես պատահական ու պատահական ա եղել, որ մեզ Վարդան Մամիկոնյանի գերեզմանում եղել եմ պատահական ձևով ու զարմացել եմ։ Դա ուրեմն Պարսկաստանում է, հյուսիսում։ Ու այն ընտանիքը, որը այդ գերեզմանին վերահսկում է, ինքը պարսիկ հատուկ ցեղ է, ընտանիք է, ու հազար տարուց ավել նրանք վերահսկում են այդ գերեզմանը։ Հորից տղա, տղուց տղա, տենց ցեղական սենց գալիս է, իրանք պաշտպանում են, այնտեղ կանգնած են այդ գերեզմանի մոտ։ Սուրբ է համարվում իրանց մոտ։ Տես, այդ ինֆորմացիան, բա ես պատահականորեն եմ իմացել։ Բայց մեզ թողես սենց խոսանք Վարդան Մամիկոնյան, սենց դեռ, բայց չգիտենք որտեղ է թաղած, ով է վերահսկում։ Մեզ պետք է ասկի։ Չեն էլ սովորացրել, որովհետև սովետական կրթության մեջ պետք չի եղել, որ ասեն, գիտես ինչ կա Պարսկաստանում սենց տեղ կա ու սենց, որովհետև ձեռ չի տվել, որ մարդիկ ձգտեն իմանան դեպի Պարսկաստան շարժվեն կամ հակառակը։ Մի խոսքով ասածս ինչ ա, Մերի ջան, մենք լոգիկայի, այսինքն տրամաբանության մեջ պետք է շարժվենք։ Եթե ինչ որ մեկը չգիտի, թե Աշոտ Երկաթը որ թվին է կառավարել Հայաստանը, նա ազգի դավաճան չի, դա ուղղակի չգիտի։ Լավ կլիներ, որ իմանար, բայց վատ չի, որ չէ, չի որ ինքը վատ մարդ է, որ չգիտի։ Պապ թագավորի մասին միջին հային որ հարցնես, Պապ թագավորը իրենք ոչ մի բան չգիտեն։ Ես համարում եմ ամենահզոր թագավորներից մեկը հայ ազգի։ Բայց մենք պիտի հասկանանք, ասենք հայրենասիրություն է բառը, որ այդ բանը դրել են այդ սլաք, ասում են, ստեղ էսի հայրենասիրություն։ Դա դաշնակների կողմից հնարված ինչ որ իրանց ձեռ տվող բան է։ Ես ինձ որ ասում են դու հայրենասեր ես, ասում եմ ախպեր պես թարգը տվեք։ Ինձ ասեք հայասեր, ինձ ասեք հայաստանասեր։ Հայրենասիրությունը ես տեսել եմ ստեղ Եվրոպայում դրանք ինչի նկատի ունեն։ Հայրենասեր բառը արդեն ալերգիա ունի։ Էտա, Հայաստանն էլ թալն են այդ ընթացքում։ Կներեք, Մի շատ հետաքրքիր թեմա էլ կար, կուզեին խոսեինք, բայց դե որ ժամանակի մեջ չենք տեղավորվում։ Եթե կարճ խոսենք, կարող ենք, ասա։ Դեմ կարճ, մի կարճ թեմա է, խոսքը վերաբերում է Կտրիչ Ներսիսյանին, ու ընդհանրապես իր գործունեությանը քաղաքական, պետության դեմ գործողությունները, կուզեի մի փոքր քննարկեինք, վերլուծություն անենք, եթե կարանք, եթե չէ, չէ, ոչ, հաջորդ անգամ։ Давай։ Խնդրեմ, Արսեն ջան։ Ես ուզում եմ մեր ժողովուրդը որպեսզի այնպես չի որ չգիտակցում ու չգիտի, այն շարքային, հասարակ, միջին խավի, նույնիսկ էլիտար մասան շատ էլ լավ գիտեն ինքը ով է, իրանից ինչ է ներկայացնում, ինչ ձևով է եկել վլաստի, այս ձև ձևակերպեմ, բոլորս երևի գիտենք, որ ինքը հոկտեմբերի 27-ի ոճրագործության օրն է ընտրվել որպես կաթողիկոս ու բավականին մեծ խախտումներով, կեղծիքներով ու ընտրությունից առաջ եղել է բավականին մեծ ճնշումներ այլ հոգևորականների, նույնիսկ դրանից առաջ իր մրցակիցների, որոնց որ ինքը մրցակից է համարել, նույնիսկ ֆիզիկական վերացում։ Ու դրանից հետո Հայաստանի Հանրապետության հոգևոր կյանքը անկում է ապրել, բավականին լուրջ անկում է ապրել ու ապրում է մինչ օրս։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի կողմից նախաձեռնած եկեղեցին, կրոնը Հիսուս Քրիստոսին վերադարձնելու գաղափարը խիստ կարևոր է մեր պետականության ամրության պահպանման եւ մեր ժողովրդի հավատքի վերականգնման ու հոգևոր կյանքը մեր առօրյա որպես ընկալելի, ընդունելի, սիրելի կյանք մտցնելու ու վերակենդանացնելու նախաձեռնությունը ու շատ կուզեմ, որ այդ թեման կոնկրետ եթե կան փաստեր Կտրիչ Ներսիսյանի մասով շատ լուրջ քննարկվի, որպեսզի հասարակությունը ժողովուրդը տեղեկացված լինի։ Օրինակ ես հենց Էջմիածնում, էջմիածնցիներից, որոնք որ այնտեղ ապրում են, բավականին շատ լսել եմ, որ այն կուսարանը, որը որ գոյություն ունի Մայր տաճարում, այնպես էլ չի որ կուսարան է, ու այնպես էլ չի որ այդ կուսարանում կույսեր կան։ Կան, կանայք, բայց կուսարան չի, էլի։ Օրինակ սրբապիղծերը չեն կարա Հայաստանի Հանրապետությունում վեհարանում տեղ ունենան ու իրանք պետք է օր առաջ հեռանան ու ոչ միայն դա, բավականին շատ լուրջ հակապետական, հակաժողովրդական գործողություններում են իրանք թաթախված, ես կասեի դավաճանական, ու ես հուսով եմ, որ բավականին լուրջ փաստեր կհրապարակվեն ու մեր ժողովուրդը ամեն ինչ կտեսնեն ու կհասկանան, որ այո, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր։ Ինչպես Սերժն էր ասել, Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի, սխալ էի, չգիտեմ ոնց էլ, չեմ հիշում ոնց է ձևակերպել։ Օրինակ, այդ թեմայի վերաբերյալ երկուսի կարծիքն էլ ինձ համար շատ կարևոր է, ես վստահ եմ լսարանի համար էլ է կարևոր, ինչ դիտարկումներ ունեք, ինչ մոտեցումներ ունեք ու ինչ առաջարկներ ունեք։ Ոնց եք տեսնում այդ հանգրվանային լուծումը, այս ընդհանուր բանավեճը։ Ես խոսքը կտամ քեզ, հետո ես կամփոփեմ այս թեման, բայց մինչ խոսքը քեզ տալը, ես ուզում եմ մի հատ հայտարարություն անեմ։ Նոր հյուրեր են, թե հատուկ են, չեմ անում։ Նախ առաջինը դուք բոլորը բան եք գնում, երբ որ դուք հայհոյում եք։ Երբ որ դուք ձեզ կոռեկտ չեք պահում։ Ու կապ չունի ինչ քաղաքական դիրքորոշում ունեք, ես թքած ունեմ։ Իմ լսարանում, իմ էջի մեջ պետք է մարդիկ իրենց մարդու նման պահեն։ Էսի մեկ։ Երկրորդը, երբ որ գրում եք ինչի հարցից չեք պատասխանում, իմ գրածը տեսնում եք, թե չեք տեսնում, խեղ խուսափում, տեղ երեքից ոչ մեկը խուսափող չի։ Նենց որ սխալ հասցեով եք գրում։ Բայց որ մենք այսօր մտել ենք հատուկ թեմա, քննարկենք ու գնանք քնենք, դա փաստ է։ Ես ի սկզբանե ասել եմ, որ մենք մտել ենք հատուկ եթերով։ Մենք չենք եկել այստեղ նստենք հյուրերի հետ բանը, բարձրացնենք մարդկանց ու զրուցենք։ Այդ օրը չի։ Այնպես որ ձեր հարցերը մի նեղվեք, որ չենք պատասխանում։ Սա արհամարհանք չի։ Սա հատուկ եթեր է։ Այսքան բան։ Էդվին ջան, խնդրեմ։ Մերի ջան, մինչև Արսենի հարցին մի կարճ այդ քլթուրների առումով, հենց այս սա այդ ապացույցն է, որ ժամանակը եւ տեղը իսկապես դա է բնորոշում, թե ինչ որ բան տեղին է, թե չէ։ Բերեք չմոռանանք, որ աշխարհի անցած եթերի ժամանակ եմ սա ասել, աշխարհի առաջին քաղաքակիրթ մարդը հիմք դրեց քաղաքակրթությանը քֆուրով։ Քանի որ շատ տարիներ առաջ, երբ որ ինչ որ մեկը մեկ հետ պրոբլեմ ուներ, քարը վերցնում, խփում գլխին, սպանում էր։ Ասենք դուրը չէր գալիս, սպանում էր։ Առաջին մարդը, ով քֆուր տվեց, ասեց ես քո մաման սենց թեմնես, չսպանեց։ Լեզվով բան արեց ու անցավ գնաց։ Քաղաքակիրթություն էր այդ, մեծ բան էր մարդկության համար, մի մեծ քայլ առաջ։ Հիմա այս քֆուր տվողները մնացել են այդ, քանի 6-7 հազար, 10 հազար տարի առաջ են մնացել։ Սրանց մոտ զարգացումը ոչ թե 90-ականներին, 2000-ներին չէ։ Սրանք այն, որ ասում կապիկից մարդ այդ արանքում մնացել են։ Եվ քֆուր տալը, ուշոս տալը, Ժորժ ջան, դա ուղղակի հիմա քաղաքակիրթ չի, հետամնացություն է եւ լավ բան չի։ Եթե ինչ որ բան ունեք ասելու, գրեք։ Մերին ասեց, ասենք, եթե հակա կամ ասենք ինչ որ ուրիշ կարծիք ունեք, քան թե մերը, մենք խնդիր չի, ես ուրախ եմ, որ մերին դա թույլատրում է, ես սրան իմ էջում թույլատրում։ Բայց քֆուր մի տվեք, մանավանդ իրար ներսում իրար մի բզկտեք։ Հիմա որ ջրիկ անում են, սրամտում են իբր եւ այլն եւ այլն, որ ուշադրություն չեն դարձնում, նշանակում որ չեմ տեսնում, ասենք սիրուն տակից էլ ես որ տակից ելնող մարդ չեմ, ես վրեն եմ ելնում։ Այս տարբերությունը մի հատ ջոգեք։ Այնպես չի որ լեզու չկա բերանս, կչոկցնեմ, էդի հաստատ, բայց մի արեք տենց բաներ։ Ոչ ես դրա հավես ունեմ, ոչ էլ պետքա որ ձեզ մեկը ստեղ նվաստացնի, պետք չի։ Կամ էլ ընդամենը գնալու եք բլոկ, ձեր ռեխը փակվելու է, այդքան բան։ Ուզում եք մասնակցեք, հանգիստ մասնակցեք, նորմալ կոռեկտ։ Չեք ուզում, այլ գնացեք ուրիշ չաթեր։ Всё, ասա, Էդին ջան։ Արսեն ջան, Գարեգին Բեն նույն ինքը կտրիճը, նա հայ առաքելական եկեղեցու հետ այնքանով կապ ունի, ինչքանով նա նշանակվել է հոկտեմբերի 27-ի սպանությունների ժամանակ, եւ նա կրոնի հետ եւ քրիստոնեության հետ, հոգեվորական աշխարհի հետ առավել եւս ոչ մի կապ չունի։ Քանի որ հենց հայ առաքելական եկեղեցու օրենքով նա իրավունք չունի դա նստի, քանի որ կուսակրոն չի։ Նորից մեծ մի խնդիր կա, որի մասին տարիներ խոսում եմ, նա բիզնեսով է զբաղվում, եւ ոչ միայն նա, վարդապետեր, լիքը, ասենք, հոգեվորական մարդիկ կան բարձր մակարդակի, ովքեր բիզնեսներ ունեն։ Այն բանը, խոզի բդի գործարանի շեֆը ձեզ օրինակ, որ հիմա նստած է այդ տերորիստը։ Ու այդ ամենը գալիս է նրանից, որ ձկան գլուխը հոտած է։ Երբ որ գլխավոր անձնավորությունը հայ առաքելական եկեղեցում տնանիք ունի, երեխեք ունի, բիզնեսներով է զբաղվում, բան անում, չի կարա իրան ներքևի այդ մարդկանց մեջ ինչ որ լավ բան լինի։ Հատուկ են հոգևորականներ, որոնք իրանց կարողացել են պահել, են էլ նրանից, որովհետև ավետարան են անընդհատ կարդում եւ հասկացել են իմաստը ավետարանի։ Հիմա հայ ազգի ինքնության եւ կրոնի մասին։ Հայ առաքելական եկեղեցին արդեն 1600 տարի, մինիմալ 700 տարի մեր ինքնության մի մասն է։ Ու շատ դրական կողմեր ա ունեցել, ունեցել ենք բացասական կողմեր, բայց փաստը նրանում է, որ մեր ինքնության մասնիկն է, ու դա պաշտպանել է պետք, պահել, պաշտպանել, սիրել։ Ու եթե եկեղեցականները իրանց տեղում լինեին, Գարեգին գլխի գլխավորությամբ, եկեղեցիները կիրակի օրը ասեղ գցելու տեղ չէր լինի։ Բայց հիմա արի տես բողոքում են, որ գնացին հոգեգալստականների մոտ, գնացին, չգիտեմ, Եհովայի վկաների մոտ, ժողովրդին են հաթաթա տալի։ Դուք լավ լինեիք, ձեր մոտ գային։ Նույնն էլ քաղաքական սպեկտրում, հներին եմ միշտ ասել, դուք Հայաստանը սարքեիք, ես գայի ձեր կողը կանգնեի։ Ու Գարեգին Բ պիտի գնա։ Ճար չկա, իրան հələ որ KGB-ից պահում են մի կերպ ինչ-որ բաներով, գնալու է, ժամանակի հարց է, Արսեն ջան։ Մերսի, Էդվին ջան։ Հիմա արտահայտվեմ ես։ Նախ առաջինը, ես միշտ ասել եմ ու նորից կասեմ, որ ես կոնկրետ չգիտեմ ոչ մի ազգ, որը իրոք քրիստոնյա է։ Ես ճանաչում եմ անհատ մարդկանց, անհատական, հա, սենց, որոնք իրոք քրիստոնյա են, որովհետև Քրիստոսի ուսուցումը, Քրիստոսի պատվիրանները, որ մենք տենց սովոր ենք ասենք, չէ, պատվիրանները, բայց Քրիստոսը շատ ուժեղ ուսուցիչ ա եղել, ուսուցում ա թողել, ճիշտ է, կլիմոյի նման, սենց լոգոյի նման խաչերը կախում ենք վզներիցս, ասենց մեզ քրիստոնյա ենք համարում, երբևէ գիրքը չենք բացել, չենք կարդացել, ոչ ավետարան, ոչ մի բան, բայց մենք մեզ քրիստոնյա ենք համարում, ու ես գտնում եմ, որ դրա ամենաառաջին մեղավորը այդ մեր կաթողիկոսներ կոչվածներն են, որ մեր ժողովրդին նորմալ ուսուցում չեն տվել։ Որովհետև չի կարա քրիստոնյա ազգը առավոտը հենի բարլուսախառը քֆուրու անեծք տա, մինչև գիշերը քնելը։ Այսինքն դաժե որ երեխան նկատողություն է անում, ասում է, «Ազիզը թաղ է», էսի արդեն բան է, էլի, ան ինչ է, բնազդի նման ասում են, էլի, բայց ամեն մի բառը ուժ ունի։ Այո, Քրիստոսը շատ ուժեղ ուսուցում է տվել, որը մեր հայ ժողովուրդը էլ չի գիտակցում, թե Հիսուսը ինչա տվել, որովհետև մեր կրոնական հայրերը, մեր այդ քահանա կոչվածները երբեք այդ ուսուցումը ճիշտ չեն տվել հայ ժողովրդին, որովհետև հայ ժողովուրդը ունենալով այդքան հին գենետիկա, այդքան ուժեղ էներգիա, հա, գիտակցություն, ուղեղի ճկունություն, հա, այդ ամեն ինչ ունենալով հանդերձ, եթե օգտագործեր Հիսուս Քրիստոսի ուսուցումը, ճշգրիտ ուսուցումը, ոչ թե այն փաթաթան արած, ապա այս ժողովուրդը աշխարհը կտիրեր։ Բայց էլի թույլ չեն տվել։ Էսի այլ թեմա է, ավելի խորը թեմա է, որը չեմ խորանա, անցնեմ կտրիճ Դավոյի։ Ուրեմն, ինչ կասեմ ես սրա մասին։ Իմ կարծիքով սա հայ ազգի քրիստոնեության ամբողջ կյանքի պազորն է, բառիս բուն իմաստով։ Մի մարդ, որ գնում է, ներկայացնում է քո եկեղեցին, այլ պետության կաթողիկոսի հետ կամ ոնց է կոչում իրանց մոտ էդի, հա, այն Կիրիլի նման, կամ կզում է դեմը, կամ քյարթուավարի է խոսում, ինքը իմ քրիստոնեության, իմ երկրի քրիստոնեության պազորն է։ Էսի մեկ, երկրորդը, մի կաթողիկոս, որ խաղաղություն չի սփռում երկրում, այլ տերորիստական, հակապետական, քաղաքական ինչ որ դիշովկա սուտինորությամբ է զբաղվում, պրոստիտուտկի նման է իրան պահում, ինքը չի կարա իմ եկեղեցին ներկայացնի։ Ուստի այն մարդիկ, որոնք դուրս են գալիս ու էշեշ դուրս են տալիս, որ նիկոլականները կամ Նիկոլ Փաշինյանը դուրս է եկել եկեղեցու դեմ, ուրեմն դրանք եկեղեցուց ու ընդհանրապես քրիստոնեությունից այնքան հեռու են, ոնց որ խոզն ու տուռնիկը։ Աչքդ հանողն եմ, Ժաննա։ Հասկացա՞ր։ Ձեզ այստեղ կոռեկտ պահեք, ինձ շատ չկա, մի հատ կնոկա է, սխմելու եմ, Աշոտյան ելնեք։ Երբեք չի կարա քաղաքական պրոստիտուտկեն լինի իմ եկեղեցու ներկայացուցիչը։ Այո, ես իմ ձեռի տակ լիքը փաստեր ունեմ, որոնք եթե հանկարծ դնեմ համացանց, կարող է կտրիչի ամենամեծ կտորը ականջը թողի ժողովուրդը։ Ու այդ նույն փաստերը ունի պետությունը։ Ու այդ փաստերը չեն դրվում համացանց, որպեսզի աշխարհով մեկ խայտառակ չլինենք որպես առաջին քրիստոնյա ազգ։ Պետականորեն ընդունած քրիստոնյա ազգը ունի նման խայտառակ կաթողիկոս։ Այո, այդ փաստերը չի դրվում։ Այո, ինչ որ սենց սուտի թեմաներ էլի, սենց թույլ թեմաներ էլի, կնիկ ունի, բան, ման։ Էս սրանք սուտա թեմաներ են։ Որովհետև իրական պատճառները ու նրա հանցագործությունները եթե դրվի համացանց, ես նորից եմ կրկնում, այն իրան շատ հարգողները կմտնեն ամենամեծ կտորը ականջը կթողեն։ Ու այո, չի կարելի այդ փաստերը դնել համացանց, որովհետև առանց էն էլ լավ խայտառակ ենք եղել։ Մնում է պուբլիչնի խայտառակ լինենք։ Ու այդ եկեղեցին ոչ իրանցն է, ոչ էլ իրա մակլավիկներինն է։ Այդ եկեղեցին հայ ժողովրդինն է։ Ու էսի բարդ պրոցես է, որովհետև ըստ սահմանադրության երկրի ղեկավարը չպետք է գնա նրա ականջը քաշի ու հանի եկեղեցուց շպրտի դուրս։ Գոյություն ունեն կանոններ եկեղեցական։ Ու այս պետությունը, այս պետության ղեկավարը հարգում է այդ կանոնները, այդ նույն եկեղեցու կանոնները։ Ուստի այս քայլին պետք է գնան ազնիվ քահանաները, ազնիվ տեր հայրերը, այն որոնց որ հալածում է այդ կովիդը ռուսիկը։ Հենց տեսնում եմ մի հատ տեր հայրի դնում ենք, գովում ենք, ասում ենք լավն է, հաջորդ օրը սկսվում է ճնշումներ նման տեր հայրի նկատմամբ։ Դարձրել է ստրկատիրական թագավորություն իրան, առանձին իրան կայսրություն է ստեղծել։ Ու այո, ինքը պետք է մաքրվի, որովհետև եկեղեցին ընդհանրապես բոլոր քրիստոնյա պետություններում շատ մեծ դեր ունի։ Աշխարհաքաղաքական հարցերում եկեղեցին մեծ գործոն ունի։ Եթե պետականամետ եկեղեցի է, եթե իր ազգին, իր պետությունը սիրող եկեղեցի գլուխ է, այլ ոչ թե Կիրիլին ծառայող ու դեմը կզող եկեղեցու կաթողիկոս է։ Եթե նա հայ ազգի մասին մտածում է, եթե նա իրոք այս երկրի պետության մասին է մտածում, այլ ոչ թե սեփական կլանի պուտլերական չմոների մասին է մտածում, ապա ինքը գոնե մեկ գեթ մեկ քայլ կաներ։ Հռոմի պապից բռնած կխառներ իրար։ Թեկուզ այդ մեր գերիների հարցը բարձրաձայնելու համար, որի համար ինքը շատ մեծ դեր կարար ունենար։ Բայց ինքը այդքան չկա, որտեղ ինքը վաղուց Կիրիլի փաչիկի արանքում է գտնվում։ Վաղուց։ Ու ինքը իրավունք չունի նման ձայն բարձրաձայնի, նման ձայն հանի, բայց երկրի մեջ զատո իրան դրել ասենց կիլերախառը ինչ որ խազեինի տեղ։ Արդեն որոշում են ով պետք է մտնի եկեղեցի, ով պետք է կնքվի, դո դու շունշան որդին ես, որ նման բան որոշես։ Եկեղեցին ժողովրդինն է։ Հիսուսը չի արել իմ ու քոն։ Դու ով ես, այ բերանս ինչ ասես, գալիս է որ դրան ասեմ, որ ինչ որ մի երեխայի մերժես կնքվի։ Երբ որ իմ հայ ազգը գոնե մեկ անգամ կյանքում ավետարան կկարդա, նոր կհասկանա, այս պետությունը ինչից է ուզում ազատի մեր եկեղեցին։ Սա է իմ կարծիքն է։ Այսքանը։ Մերսի, Մերի ջան, մերսի։ Իսկ եթե ինչ-որ մեկը կասկածում է, որ ես ավետարան եմ կարդացել կամ հասկանում եմ ինչ է նշանակում Աստծո խոսք, թե Աստված իրանից ինչ է ներկայացնում, շատ կարճ ասեմ, Աստված սեր է, Աստված երբեք ատելություն չի տարածում, Աստված երբեք թուրք ու հայ չի անում, այս աշխարհը ինչ որ ստեղծված է, ստեղծված է Աստծո ձեռքով։ Ուստի դուք մարդ արարածներ հերիք է իրար վրա ցեխ շպրտեք, թե որ ազգը պետքա վերանա։ Այսքանը։ Էդվին ջան, ասել ունես։ Ես շնորհակալ եմ, Մերի ջան, քեզանից, Արսենից, եթերի համար, Աստված ձեզ օրհնի, պաշտպանի, սիրում հարգում եմ ձեզ։ Բոլոր ջան, ձեզ բոլորիդ մաղթում եմ բարի գիշեր, Ամերիկայում բարի ցերեկո, միշտ նոր հանդիպում։ Մերսի Էդվին ջան, Արսեն ջան։ Ես նույնպես, Մերի ջան, շնորհակալ եմ եթերի համար, շնորհակալ եմ նաև այն մարդկանց, ովքեր որ իրենց շատ հավասարակշռված, համբերատար, նաև իրենց գրառումներով, խելացի գրառումներով մասնակցության համար, շատ հաճելի էր։ Ես կուզեմ, որ մեր ազգի, մեր ժողովրդի գիտակցությունը հենվի մեր պետության ամրության ուղղության վրա, հզորացման վրա։ Մերսի շատ, Մերի ջան, մերսի Էդվին ջան, քեզ էլ շատ շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Միասին քննարկեցինք, զրուցեցինք, շատ հաճելի էր, շատ օգտակար էր, ուսանելի էր։ Մերսի շատ։ Էդվին ջան, երևի մի տարի իրար հետ եթեր չենք արել, չէ՞։ Այս ուսումը գիտես ինչքան է էներգիա խլում։ Երեխեք ջան, ես էլ եմ ձեզ բոլորիդ շնորհակալ, ես նկատի ունեմ լսարանին, որ հիմա ներկայությամբ ներկայ է այստեղ, մեկնաբանեց, զրուցեց, շփվեց։ Այո, այսօր եթերի ֆորմատը այսպիսին էր, հաջորդ եթերը անպայման այնպես կկազմակերպենք, որ դուք բարձրանաք, ձեր հարցերը բարձրաձայնեք, մենք ձեզ պատասխանենք, ձեր ուզող հարցերին պատասխանենք, որպեսզի դուք բարձրանաք, թեկուզ եւ հակադարձվեք իմ ասածին, բայց կոռեկտության սահմաններում մենք միշտ ողջունում ենք։ Հակառակը, այդ ավելի հետաքրքիր է, երբ որ այլակարծիք մարդու հետ դնում ինչ որ մի հարց, սենց բզկտում ես, քննարկում ես, սենց բաժանում ես տարբեր զապչաստների, հետո հավաքում ես, որովհետեւ յուրաքանչյուր բանավեճի մեջ ծնվում է ճշմարտությունը։ Ես շատ եմ սիրում այդ պրոցեսը, բայց ես սիրում եմ այդ պրոցեսը հարգանքի մեջ, սիրում եմ այդ պրոցեսը կոռեկտության մեջ։ Շատերն են եկել իմ մեջ, երբեմն դիմացել եմ իրանց անճաշությանը, բայց հետո արդեն հասցրել են, որ ասում եմ, ափերից դուրս եմ եկել, հանել եմ ու բանել եմ, ոչ թե բլոկել, այլ այդ եթերի մեջ թույլ չեմ տվել ոչ մի բան գրի, հետո էլ գնացել բողոքվել են Էդվին ջան, որ ով այլակարծիք ա բողոքում են, չէ, 100 անգամ ասել եմ, այլակարծիք լինելը դա ընդունելի է, դա քննարկելի է։ Քֆուրը բացառվում է իմ եթերում, թեկուզ Փաշինյանական լինի, գնում է սև ցուցակ, всё, չի քննարկվում։ Ուրեմն ժողովուրդ ջան, հաջորդ եթերը կլինի նման շփում ձեր հետ։ Իսկ այսօրվա եթերը այսպիսի ֆորմատ էր, շատ շնորհակալ եմ, որ մասնակցեցիք, ու շնորհակալ եմ, որ ընդհանրապես դուք կաք, ժողովուրդ ջան։ Ձեզ բարի գիշեր եմ մաղթում, զգուշ եղեք, միշտ նոր հանդիպում։ Տեսնում։ TikTok-յան հարթակում բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր։